կարծիքի վրա, որ մենք կարելի ասել նոր ավանդույթ ենք գտնավորում, այն, որ քաղաքական բնույթի ռեֆորմները պետք է տեղի ունենան, պետք է ծագեն, ոչ միայն քննարկվեն, երբ որ արդեն որպես նախագիծ պատրաստեն, պետք է ծագեն հենց թիվ 1 քաղաքական մարմնում, այդ մանդատ ունեցող մարմնում, այն է ազգային ժողովում։ Եթե անգամ առանձին դեպքերում դա կապված է որոշակի դժվարությունների հետ, ինստիտուցիոնալ կարողությունների հետ եւ այլն։ Առանցքային է, որ ազգային ժողովում եղած խմբակցությունները քննարկեն կուսակցությունների, ընտրությունների, հանրաքվեների եւ նման բնույթի հարցեր իրենց գործընկերների հետ եւ իհարկե նաեւ ընթացքում այդ ֆորմատը բաց լինի նաեւ խորհրդանից դուրս գտնվող ուժերի համար։ Այսօրվա մեր լսումները մեծ հաշվով նվիրված է լինելու մեր նախորդ 2 ամիսների քննարկումների միջանկյալ արդյունքների քննարկմանը։ Եվ երբ որ ասում եմ միջանկյալ արդյունքներ, ես նախ եւ առաջ նկատի ունեմ հայեցակարգը, որ ներկայացվելու է հաջորդ թիվ եւ որը թե ուղարկվել է el post-ով, թե հասանելի է այստեղ տպագիր եղանակով եւ կարող եք վերցնել եւ ծանոթանալ։ Բացի դրանից մենք ընթացքում ծանոթանալու ենք ԵԱԿ ժողովրդավարական հաստատությունների եւ մարդու իրավունքների գրասենյակի շմիկի կարծիքին, որը մենք խնդրել էինք այս լուսումներին առաջ պատրաստել գործող օրենքի հետ կապված, այսինքն եթե ծանոթանանք օրակարգին, տրամաբանությունը հետեւյալն է. նախ մենք փորձելու ենք խնդիրները իդենտիֆիկացնենք, հետո բաժանելու ենք մի քանի բլոկերի, մի քանի բաղադրիչների, ներքին ժողովրդավարություն, կուսակցությունների ֆինանսավորման վերահսկողություն, իսկ ամենավերջում նաև ունենալու ենք այսպես ամբողջ քննարկված նյութի հետ կապված ելույթների եւ հարցապատասխանների ֆորմատ։ Եթե օրակարգին ծանոթանանք, տեսնեք, որ մենք այնտեղ ունենք 3 դրվագ, որտեղ նախատեսված է հյուրերի ելույթների համար։ Ելույթներ ունենալու համար ես ձեզ պետք է խնդրեմ, որպեսզի թղթի վրա գրեք ձեր անուն ազգանունը, նաև որոշեք, թե այդ 3 թեմաներից, 3 բլոկերից, թե որին է ավելի նպատակահարմար ձեր ելույթը, վերջին ընդհանրականներ, առաջինը վերաբերվում էր ներքին ժողովրդավարությանը, կուսակցությունը ավելի ներառական դարձնելու, գրանցման հետ կապված խնդիրներին եւ գործունեության պայմաններին կուսակցությունը, իսկ երկրորդը արդեն ֆինանսական բլոկին, ֆինանսավորում եւ ֆինանսավորման նկատմամբ վերահսկողություն։ Դուք ձեր ասելիքը ավելի լավ գիտեք, որոշեք, թե որ հատվածում եք, փոխանցեք քարտուղարությանը եւ ըստ գրանցվածների քանակի մենք արդեն կկարողանանք որոշել նաև ելույթների տևողությունը։ Ես հույս ունեմ, որ յուրաքանչյուր առնվազն 3 կամ գոնե 5 րոպե հնարավորություն կունենա ելույթ ունել, բայց նա նաև կախված է թե քանի հոգի գրանցված կլինի։ Մենք ունենք նաև այսպես թեմատիկ զեկուցողներ, որը բաժանված է էլի իմ նշած ուղղություններով, ում խոսքը մեզ հնարավորություն կտա կառուցվածք հաղորդել այսօրվա քննարկումներին։ Ես ձեր համբերությունը չեմ չարաշահի, կարծես թե ժամանակի մեջ բավական լավ տեղավորվում եմ եւ կամփոփեմ իմ խոսքը նաեւ շնորհակալություն հայտնելով, շնորհակալությունս ուզում եմ հայտնեմ նախ բոլոր խմբակցություններից իմ գործընկերներին, ովքեր աշխատանքային խմբում մասնակցել են անցած շաբաթներին, պարոն Բագրատյանն այստեղ Բարգավաճ Հայաստան կուսակցությունից, պարոն Սիմոնյանն Կարեն այստեղ Լուսավոր Հայաստան կուսակցությունից, խմբակցությունից, իմ գործընկերներն են, նաև իմ քալից, ովքեր ակտիվ մասնակցել են, Նիկի Նազարյանը միացավ մեզ, աշխատանքային խմբի մաս կազմող բոլոր հասարակական կազմակերպություններին եւ անհատ փորձագետներին, ովքեր հավասարի պես եւ անշահախնդիր կերպով մասնակցել են մեր քննարկումներին, առաջարկ ներկայացած բոլոր քաղաքացիներին, որ on-line հարթակի միջոցով ստացել ենք եւ նաեւ կազմակերպություններ, որտեղ առաջարկների մասը նաեւ եկել է կուսակցություններից եւ հասարակական կազմակերպություններից եւ վերջապես մեր միջազգային գործընկերներից,
ովքեր նույնպես շատ ակտիվ եւ ներգրաված են եղել իակժմիկ Վենետիկի հանձնաժողովից մենք այսօր ներկայացուցիչ ունենք, բայց process-ի մասին տեղյակ են ընդամենը մի քանի շաբաթ հետո արդեն կգան նաեւ նախագիծը գնահատելու հետ կապված աշխատանքներ իրականացնելու ընտրական համակարգերի միջազգային հիմնադրամ IFS-ին իր աջակցության համար Ֆիդրիխ Էբերտ հիմնադրամին հատուկ շնորհակալություն եւ կամփոփեմ նաեւ ասելով որ աշխատանքային խմբի մաս են կազմում նաեւ պետական հաստատությունների ներկայացուցիչները արտարադատության նախարարի տեղակալն է այստեղ Մարդու իրավունքների գրասենյակից ներկայացուցիչներ են ներկա գտնվել կենտրոնական ընտրական հանձնաժողովից Այսքանը շնորհակալություն, հիմա մենք սկսենք մեր աշխատանքները։ Շատ բարի։ Հիմա Արդեն իմ կողմից նշված կուսակցությունների մասին, գործող օրենքի մասին կարծիքը ներկայացնելու համար ես ամբողջի մոտ եմ հրավիրում Յուլիա Գեփարդին, ով ԵԱԿ շմիկ ներկայացուցիչն է։ Համեցեք։ Իդեպ ձեր սեղանների տակ կան ականջակալներ, համաժամանակյա թարգմանության համար կարող եք այդպես հետևել խոսքին։ Good morning, everyone. Please let me start by thanking you for the invitation and for the opportunity to come to you and to present our opinion on the constitutional law on political parties. Special thanks goes to the head of the Electoral Reform Working Group and his team for organizing these hearings and helping us with all the logistics as well. First, let me start briefly by outlining the mandate of ODIHR in reviewing the law and the scope of the review that I'm going to present to you. So, OSCE ODIHR has a legislative support unit, which I am part of, and we accept requests from OSCE participating states to review draft or existing legislation and ensure compliance with international standards. In this case, we look at international hard law and applicable regulations. We also look at good practices from other OSCE member states, things that might be useful for you in reform of legislation or in drafting human rights compliant legislation. And we also refer to our own OSCE commitments that are politically binding commitments that participating states have taken upon to follow and soft law. In this respect, it is particularly important to mention our ODIHR and Venice Commission guidelines on political party regulation that I'm also referring to in this presentation and that we refer to and rely on heavily in the opinion that I'm going to present. If we receive a request on political party regulation, we are very fortunate to have an ODIHR expert group, a core group of experts on political parties that are senior experts helping us in reviewing this legislation. And two of these experts, Fernando Casal Bertoa and Lolita Zigane, are here with me today. They will speak later on their respective topics. But just so you know that when we review this legislation, we have this panel of experts that also contribute to the legislation and guarantee the quality of the opinion. All of our opinions are publicly online at legislationline.org that you can also find in the handout. The opinion on the law on political parties will be published there today in both English and Armenian, and I know that there are also printed copies for you over there. Just a disclaimer, we work in English and we provide translation of the opinion, but the only official version
is the English one, and there might be mistakes in translation, of course. When it comes to this particular opinion, we have received a request in mid-September from the chair of the State and Legal Committee of the National Assembly. And the scope of our review is really only the law on political parties. So another disclaimer, the opinion does not cover the entire legal framework regulating political parties in Armenia. The main recommendations of the opinion that are always very concrete and hands-on recommendations on how to bring the legislation that we reviewed more in line with international standards are part of the opinion, and they also, again, part of the separate handout and small summary that you can find over there. So as I said, the opinion analyzes the law on political parties with regard to its compatibility with international obligations, standards, and OSCE commitments. The opinion focuses on areas of registration of political parties, internal party democracy, financing of political parties, financial oversight, and sanctions, and makes a number of recommendations. In general, OSCE ODIHR has already done several opinions on Armenian legislation pertaining to political parties and also the electoral code. We did the OSCE ODIHR and Venice Commission opinion jointly in 2016 on a draft law, the draft of the law on political parties. And we saw that a number of recommendations have already been taken into account in the legislation that was adopted at the end of 2016. With that, let me go into the more substantive part of the opinion. One general remark that we had that we repeated from the 2016 opinion is the recommendation to reintroduce in Article 4 the principle of freedom of political parties and explicitly mention promotion of gender equality and inclusiveness in the law. When it comes to the registration and internal party democracy, again, there were a couple of recommendations from the 2016 joint opinion that have already been implemented. When it comes to reducing the number of initial members necessary or increasing the period for registration following a party's congress. But we still believe that there are some provisions that are overly restrictive and burdensome to future political parties. For example, the decision on establishment, approval of the program and the statute, as well as the formation on governing and supervisory bodies need to still be adopted unanimously, which we have also commented on in the 2016 joint opinion. And we recommend in this opinion and in the current one that a majority or at a minimum a qualified majority of votes of founders should be sufficient. Article 8, paragraph 4 of the law requires to publish the general provisions of the draft statute and the draft program online. And we commented that while transparency of the activities, processes, and aims of political parties is important, the provision introduces a disproportionate limitation that can in fact hinder the prompt registration of a political party, and we recommend this part to be removed. Again, I am not going to summarize all our recommendations, which you can find, just concentrate on a couple of the most important ones, and I'm of course happy to answer any questions you might have on that. The two areas we concentrated on, we found most important, is the financing of political parties and financial oversight. And again, the law mitigates some of the concerns that we had in the 2016 opinions, for example, by adding loans, credits, and debts as forms of donations, and by introducing caps on membership fees. At the same time, we felt that there
could be some loopholes created by, for example, not introducing a minimum age of donors that we recommend. And we also recommended that the law introduces provisions aimed at increasing the political participation of women, of persons with disabilities, and of youth. In particular, political finance for women candidates and women politicians remains one of the greatest barriers to women's entry into politics. And for this reason, the legislator might consider in future amendments to mention specific women's sections within parties. Consideration could be given to establishing more temporary special measures which link allocations of some public funding to representation of women, and some public funding could also be earmarked for gender equality initiatives, such as training of women politicians or functioning of women's sections. All these initiatives would be in line with emergent practice and also international standards such as CEDAW, and the Convention on the Elimination of All Discrimination Against Women, the Beijing Declaration and Platform of Action, and our own OSCE MC Decision 709. Another important point that we made in the opinion and we feel is not adequately addressed in the law is the political participation of persons with disabilities. And in that, my most important point is that Article 12, Paragraph 2 of the law is not in line with the 2006 Convention on the Rights of Persons with Disabilities. The Article 12, Paragraph 2 of the Convention on the Rights of Persons with Disabilities states that state parties shall recognize that persons with disabilities enjoy legal capacity on an equal basis with others in all aspects of life. Whereas Article 29 of the same convention, states parties shall undertake to promote actively an environment in which persons with disabilities can participate in non-governmental organizations and associations concerned with public and political life of the country, and that also includes political parties. As a state party to the convention, we recommended that Armenia should remove the requirements of active legal capacity as a prerequisite of being a member of a political party. In addition, we also made some comments and some recommendations in line with an emergent trend of also allocating some public funds to increase the participation of persons with disabilities. The second big topic of the opinion that I mentioned is financial oversight. Legislation must include guidelines on how a legal violation may be brought to attention of oversight bodies, what powers of investigations are granted to such bodies, and the range of applicable sanctions. Generally, legislation should grant oversight agencies the ability to investigate and pursue potential violations. While according to Article 29, Paragraph 6 of the Electoral Code, delineates powers of the Oversight and Audit Service, and also states that the Oversight and Audit Service has the power to receive statements from banks, political parties, and entities providing goods, services, or carrying out works. It is unclear how far these investigative powers of the OAS, the Oversight and Audit Service, go. And we consistently recommend in all our opinions that without such investigative powers, agencies are unlikely to have the ability to effectively implement their mandate. These issues, in our opinion, should be rectified in the law by clearly stating that the OAS has investigative powers and by outlining them clearly, including deadlines and according to which entities have to comply with OAS requests. In addition, the procedure of receiving complaints and for the oversight body to investigate complaints should clearly be spelled out. In general, we felt that the framework of public funding is not sufficiently linked to the requirements of transparency and reporting, leading to a discrepancy in the laws of Chapter 5 on the one hand and Chapter 6, 7, and 9 on the other.
According to Article 27 of the law, political parties have to publish annual reports on their income and expenditure and are required to inform the Central Electoral Commission of its publication. Additionally, political parties whose assets exceed 10,000-fold of the minimum salary have to undergo an audit before publication of its statement. These are important factors, but these reporting obligations are not immediately linked to the allocation of public funding, subject to a proper and timely fulfillment of a political party's reporting obligation prior to receiving public fundings, and also to the possibility to suspend public funding in cases of inaccurate or missing reports. Funding of political parties, particularly public funding, must be accompanied by supervision of the party's accounts by specific public bodies, and public funding can only be allocated once a party has fulfilled its reporting, disclosure, and audit obligations. And the monitoring of income and expenditure, including from private sources, is crucial to ensure integrity and independence of political parties from wealthy individuals and political corruption in general. Monitoring of political parties is also a crucial part of sanctioning violations of the law and regulation that govern political parties in a way that is proportionate, dissuasive, and effective. It is recommended to make the allocation of public funding conditional upon adequate fulfillment of reporting requirements, as well as compliance with relevant accounting and auditing prior to receiving public funding. The last point I want to make is regarding sanctions. That's also something that has been mentioned in the 2016 joint opinion, where we stated that the definition of a cross violation in Article 32, paragraph 2 is vague, and it refers to an array of actions without differentiating between minor and more serious actions. And as we previously mentioned there, the suspension of a political party is a particularly invasive and exceptional measure and should only be imposed in the most serious cases involving particularly grave violations of the rules on donations or on reporting, if any other less invasive measures have proven to be ineffective. Hence, OSCE recommends in this particular instance that the term cross nature of the violation of the law in Article 32 should reflect the gravity of the violation while paying due regard to the proportionality principle, as has been outlined in past opinions by us, by OSCE, ODIHR, and the Venice Commission. And when it comes to reporting requirements, the law foresees no possibility of proportionate, gradually escalating sanctions, ranging from fines to suspension or withholding public funding for a set period of time, to the possibility of criminal sanctions. While in the Armenian context, sanctions might be detailed in other pieces of legislation, which I stated earlier we didn't look at also because of time constraints, and not necessarily mentioned in the law, it would be preferable if external legislation were cross-referenced in order to really ensure that proportionate, effective, and dissuasive sanctions are in fact available for all violations of the law. Sanctions should be proportionate and allow for a certain level of flexibility also based on the seriousness of the offense. In summary, there are many areas in which the law is in line with international standards, and OSCE welcomes that the legal framework currently in place implements several recommendations we have made in the past. If this law is adequately implemented, many aspects of the law can contribute to greater autonomy for political parties and to leveling the playing field amongst them. However, there are shortcomings that we feel are apparent, in particular in the areas of monitoring and oversight of political party finances and in sanctioning violations of the law, all of which are vital parts of any functioning legal framework in the area of political parties. OSCE stands ready to support this important process of legislative reform in the future, and we will be very happy to provide our opinion on the draft amendments that come out of this process that you are all in right now.
The experts in the front here and myself, we would be very happy to answer any questions you might have. I don't know if we have time now or otherwise later. I thank you for your time and your attention. Thank you, Dr. Gebhardt. Yes, հետևյալ բանն եմ ուզում առաջարկեմ, քանի որ ելույթը ավելի շուտ վերջացավ եւ մենք ունենք 10 րոպե, մենք կարող ենք հարց ու պատասխանի դանդաղել, բայց ես առաջարկում ենք անցնենք առաջ եւ հիմա լսենք դոկտոր Արմեն Մազմանյանին, ում նույնպես ես պետք է իմ ներածական խոսքում շնորհակալություն հայտնել եւ ներկայացնել, որովհետեւ նա աշխատանքային խմբի գործունեության ամբողջ ընթացքում ոչ միայն մասնակցել, այլ նաեւ հանդիպումների մի մասը վարել է եւ սահմանադրագետ է մասնագիտությամբ, իրավաբան, ով այսօր Հայաստան է ժամանել Բելարուսից, որովհետեւ այնտեղ տեղի ունենալիք ընտրություններին երկարաժամկետ դիտորդություն է իրականացնում եւ մենք աշխատանքային խմբով այսպես պատվիրակել ենք պարոն Մազմանին հետևել մեր աշխատանքներին, քննարկումներին եւ դա ամփոփել հայեցակարգում։ Հետեւաբար հայեցակարգը, որը մեր աշխատանքների այսպես միջանկյալ արդյունքն է, կներկայացվի իր կողմից եւ հետո արդեն մենք ունենանք այդ հնարավորությունը հարցեր ուղղել, իհարկե եթե ժամանակի մեջ տեղավորվենք եւ նորից ուզում եմ անպայման հիշեցնել գրանցվելու ընթացակարգի հետ կապված, որովհետեւ ելույթների համար այդ գրանցումը բաց կլինի մինչև առաջին ընդմիջումը, այնպես որ խնդրում եմ գրանցվեք, շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Դանելյան, իսկապես ես աշխատանքային խմբում ներգրավված եմ որպես այսպես կոչված համակարգող փորձագետ, որևէ կուսակցություն չեմ ներկայացնում, այլ հանդես եմ գալիս հենց փորձագետի կարգավիճակում եւ այս դերում պատիվ ունեմ ներկայացնել կուսակցությունների մասին օրենքի բարեփոխումների հայեցակարգը։ Հայեցակարգը իհարկե ամբողջ աշխատանքային խմբի աշխատանքի եւ քննարկումների արդյունք է։ Ուրախ եմ տեղեկացնել ձեզ, որ այն առաջարկությունները, որ հիմա կհնչեցնեմ, դրանց գերակշռող մեծամասնությունը աշխատանքային խմբի բոլոր անդամների, այսպես ասեմ, կոնսենսուսային համաձայնության արդյունք են, մնացածը ընդամենը մեծամասնության արդյունք են, բայց բոլոր դեպքերում բոլոր առաջարկությունները, որ տեղ են գտել այս պայդրությամբ, վայելել են ամբողջ աշխատանքային խմբի, այսպես ասեմ, աջակցությունը։ Դուք կարող եք հայեցակարգում գտնել նաև աշխատանքային խմբի կազմի մասին տեղեկություններ, ուղղակի կարճ ասեմ, որ կազմը բավական ներառական է։ Աշխատանքային խմբում մասնավորապես ընդգրկվել են ազգային ժողովը ներկայացնող բոլոր խմբակցությունների ներկայացուցիչներ, քաղաքացիական հասարակությունից այն կազմակերպությունները, որոնք առնվազն մեկ համապետական ընտրություններում դիտորդական առաքելություն են իրականացնել եւ հետեւաբար մասնագիտական փորձառություն ունեն քննարկող հարցերի շրջանակում, ինչպես նաեւ պետական կառավարական հիմնարկներ, այդ թվում Արդարության նախարարությունը, Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը, իհարկե կենտրոնական ընտրական հանձնաժողովը եւ մի մեծ խումբ միջազգային փորձագետներ։ Այդուհանդերձ թույլ տվեք ասեմ, որ աշխատանքային խմբի կարևորագույն թիրախներից մեկը զուտ պրոցեսի առումով դա հանրային քննարկումն է եւ հնարավորինս լայն հանրային կոնսենսուսը այս ռեֆորմի շուրջ։ Արդեն իսկ գործընթացի ընթացքում տեղի ունեցել հանրային քննարկումներ սեպտեմբերի 18-ին, որ նվիրված էր կուսակցությունների ֆինանսավորման հիմնահարցերին եւ հոկտեմբերի 9-ին կուսակցությունների գործունեության ներառականության եւ հատկապես կանանց ընդգրկման հիմնահարցերին։ Բայց թույլ տվեք առաջարկեմ, որ միգուցե հանրային քննարկումների կարևորագույն սկիզբը հենց այսօր է եւ քանի որ հենց այսօր լույս են ծաղիկվել հայեցակարգը եւ նաեւ շատ շուտով դուք նաեւ կտեսնեք բարեփոխումների ընթացքում մշակված
բուն օրենքի նախագիծը, փոփոխությունների նախագիծը, ես կարծում եմ, որ հանրային քննարկումների նոր ավելի լայն մասնակցությամբ զարգ կտրվի եւ մենք ակնկալում ենք ստանալ բոլոր կուսակցություններից, ոչ միայն իհարկե այժմ ներկայացված, բայց բոլոր կուսակցություններից առաջարկություններ, դիտողություններ եւ այլն, քաղաքացիական հասարակությունից, փորձագետներից եւ այլն։ Պարոն Դանելյանը իր խոսքում իհարկե անդրադարձավ հայեցակարգի հիմնական ռազմավարական նպատակներին եւ դրանց մասին խոսք գնա նաեւ ավելի մասնագիտացված քննարկումների ընթացքում այսօրվա մեր նիստի ժամանակ։ Թույլ տվեք ուղղակի ընթերցեմ հայեցակարգից այն հիմնական նպատակները եւ առաջնահերթությունները, որոնցով առաջնորդվել է աշխատանքային խումբը այս բարեփոխումները մշակելու ընթացքում։ Կուսակցությունների եւ կուսակցական համակարգի ինստիտուցիոնալացումը, սա առաջնային խնդիրներից մեկն է խաղի կանոնների կայունացմանը, կուսակցությունների զարգացմանը, կուսակցությունների կայունացմանը եւ նաեւ կուսակցական համակարգի որպես այդպեսին կայունացմանը ուղղված միջոցառումները։ Այսօր դահլիճում մենք ունենք բավական փորձառու միջազգային փորձագետներ եւ ես պետք է նկատեմ, որ նրանցից մեկը այս ոլորտում, հատկապես կուսակցական համակարգի ոլորտում գիտական հետազոտություններ իրականացնող առաջատար մասնագետներից է դոկտոր Կազալբերտան եւ շատ ուրախ ենք, որ նա ներդրում է ունեցել այս հայեցակարգի մշակմանը եւ դուք առիթ կունենաք նաեւ նրա առաջարկությունների մասին լսել հենց իրենից մի քիչ ավելի ուշ։ Հաջորդ կարևորագույն նպատակներից է բազմակուսակցական համակարգի եւ գաղափարական բազմակարծության պատշաճ զարգացումը Հայաստանում։ Մենք գիտենք, որ սա նաեւ սահմանադրական դրույթ է, բայց ես ավելի ուշ կխոսեմ այն կոնկրետ միջոցառումների մասին, որոնք ուղղված են այս սկզբունքի ավելի ակտիվ իրագործմանը եւ ավելի գործնական մեխանիզմներ ստեղծելուն այս ուղղությամբ։ Կարևորագույն բլոկերից մեկը հարցերի, սրա մասին եւս արդեն խոսվել է եւ շատ դեռ կխոսվի կուսակցությունների ֆինանսավորման թափանցիկության, հրապարակայնության եւ հաշվետվողականության բարձրացումը, կուսակցական ֆինանսների նկատմամբ հանրային վերահսկողության գործիքակազմի կատարելագործումն է, կոռուպցիոն ռիսկերի նվազումը, ինչպես միշտ ակտուալ, եւ խնդրում եմ ուշադրություն դարձրեք քաղաքական գործունեության եւ բիզնեսի տարանջատումը, կուսակցական գործունեության վրա մասնավոր շահերի ազդեցության նվազումը։ Եվ իհարկե ոչ քիչ կարևոր նաեւ կուսակցական գործունեության ներառականության խթանումը։ Այն ռազմավարական կարևորագույն նպատակները, որի նկատի են ունեցվել բարեփոխումները մշակելիս։ Հիմա օգտվելով առիթից եւ ես կարծես թե բավական ժամանակ ունենք կուզենամ անդրադառնամ այն կոնկրետ առաջարկություններին, որ մշակվել են աշխատանքային խմբի կողմից, որոնք ուղղված են լինելու հենց այս նպատակների իրագործմանը։ Պայմանականորեն մենք այս առաջարկությունները բաժանել ենք որոշակի խմբերի, հիմնահարցերի խմբերի, այսպես ասած բլոկերի, եւ ես հետևելով նաեւ օրենքի կառուցվածքին կառաջարկեմ սկսել կուսակցությունների ստեղծման, գրանցման, կասեցման, արգելման հետ կապված հարցերից, որովհետեւ դրանք ըստ էության կուսակցությունների ծնունդը եւ կուսակցությունների գոյությունը պայմանավորող պահանջների մասին է խոսքը։ Ներկայացնելով այս ոլորտում բարեփոխումների փիլիսոփայությունը, եթե մեկ բառով, ապա այդ բառը ազատականացումն է։ Թույլ տվեք նկատեմ, որ գործող օրենքը, որ ընդունվել է նաև սահմանադրական վերջին փոփոխությունների հետևանքով 2016-ին, եւս այս առումով որոշակի ազատականացում արձանագրել է, անդամության թվի նվազում է տեղի ունեցել, ստորաբաժանումների պահանջված թվի նվազում է տեղի ունեցել, բայց աշխատանքային խմբի քննարկումների ընթացքում մենք հանգեցինք նրան, որ ազատականացման դեռ բավական տեղ կա, եւ թույլ տվեք ներկայացնեմ այն առաջարկությունները, որ տեղ են գտել մեր հայեցակարգում այսօրվա դրությամբ։ Եվ այսպես անդամության համար անդամների պահանջված թիվը այսօր գրանցման համար օրենքով նախատեսված է որպես 800։ Մեր ուսումնասիրությունները ցույց տվեցին եւ նաեւ միջազգային չափանիշները պահանջում են, որ այդ թիվը հնարավորինս ցածր լինի։ Միջազգային փորձի ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ շատ ավելի մեծ բնակչություն ունեցող շատ երկրներում այս թիվը շատ ավելի նվազ է, օրինակ Ֆրանսիայում կարող եք կոչել ընդամենը 3 հոգի է պահանջում
քաղաքական կուսակցություն ստեղծելու համար։ Ռուսաստանի Դաշնությունը, որի բնակչությունը անհամեմատել է մեր երկրի բնակչության հետ, ընդամենը 500 հոգի։ Ի վերջո, անկեղծ ասած, աշխատանքային խումբը, այսպես ասեմ, չհամարձակվեց շատ ազատական մոտեցմամբ 3 հոգի, իհարկե շատ ազատական կլիներ տվյալ պայմաններում, բայց առաջարկությունը եղել անդամների թիվը իջեցնել մինչև 300 հոգու։ Սա իհարկե ցանկացած առաջարկություն քննարկման առարկա է, մենք ուրախ կլինենք ստանալ բոլոր մասնակիցների առաջարկությունները եւ դրանք հաշվի կառնենք։ Մյուս առաջարկությունը, որ նաեւ այս փիլիսոփայության կոնտեքստում է ազատականացման, դա տարածքային ստորաբաժանումներ ունենալու տարածքային ստորաբաժանումներ ունենալու պահանջն է, որ այսօրվա օրենքում բավական բարդ ֆորմուլայով է ներկայացված, մոտավորապես ֆորմուլան բավական բարդ է, բայց մոտավորապես կուսակցություններից պահանջվում է տարածքային ստորաբաժանումների գրանցված վիճակում ունենալ Երևանում եւ մարզերի առնվազն 1/3-ում կամ մարզերի 1/4-ում եւ այլն։ Աշխատանքային խումբը հանգել է այն եզրակացության, որ միգուցե տարածքային ստորաբաժանումներ ունենալու պահանջը այդքան ակտուալ չէ, հաշվի առնելով ժամանակակից հաղորդակցման միջոցները, հաշվի առնելով այն, որ այս փուլում, այս տեխնոլոգիաների ժամանակակից զարգացման փուլում մարդիկ երբեմն նույնիսկ աշխատում են շատ արդյունավետ իրենց տներից։ Եվ հատկապես այն իդեպ դա նաև կարգավորող մարմնի նկատառումներն են, որ այս պահանջը ի վերջո հանգում է բավական ֆորմալիստական բնույթի պահանջի, այն է կուսակցությունները կարող են ուղղակի ֆորմալ առումով ինչ-որ վարձակալության պայմանագիր ներկայացնել, մինչդեռ ստորաբաժանում փաստացիորեն չունենալ։ Աշխատանքային խումբը առաջարկում է ստորաբաժանումների պահանջը հանել օրենքից ընդհանրապես, բայց կար մեկ լուրջ նկատառում, որ հատկապես ազգային ժողովում ներկայացված կուսակցությունների համար կարևոր է տեղերում ներկայացվածություն ապահովել, քանի որ քաղաքացիները, այսպես ասենք, ըստ իներցիայի այս կուսակցություններին, ազգային ժողովում ներկայացված կուսակցություններին ընկալում են որպես իշխանություն եւ գնում են իշխանության դուռը հենց տեղերում։ Այս նկատառումից ելնելով առաջարկություն է արվում որպես պետական աջակցության միջոց, հատկապես ազգային ժողովում ներկայացված կուսակցություններին ամեն մարզում կառավարությունը տրամադրի գրասենյակ ազգային ժողովի գործունեության ընթացքում։ Խնդրում եմ նկատի ունեցեք, որ սա չի վերաբերվում կուսակցությունների մասին օրենքի գործող այն դրույթին, որով բոլոր կուսակցություններին որոշակի պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների կողմից պետք է տրամադրվեն տարածքներ, հանդիպումների համար վայրեր եւ այլն եւ այլն։ Սա մնում է օրենքում, խոսքը գնում է միայն այժմ ներկայացված կուսակցությունների համար մշտապես գործող գրասենյակ ամեն մարզում ունենալուն եւ սա մենք դիտում ենք որպես հանրային կամ պետական աջակցության ոչ ֆինանսական, ոչ ուղղակի ֆինանսավորման այսպիսի մի ձև։ Այս բլոկում մնացած հարցերից կառանձնացնեմ կուսակցությունների կասեցման վերաբերյալ դրույթները։ Մենք գիտենք սահմանադրություն նախատեսում է, որ կուսակցությունները կարող են կասեցվել, դա միայն կարող է տեղի ունենալ սահմանադրական դատարանի որոշմամբ, այնուամենայնիվ թե ինչ հիմքերով կուսակցությունները կարող են կասեցվել, դա արդեն կուսակցությունների մասին օրենքի առարկան է։ Այս գործող օրենքը նախատեսում է երկու հիմք, դրանցից մեկն է օրենքի կոպիտ խախտման հիմքով կուսակցությունների կասեցումը եւ երկրորդը համապետական երկու եւ ավել ընտրություններին չմասնակցելու հիմքն է։ Աշխատանքային խումբը առաջի հիմքով գտավ եւ սա օրենքի տեքստային վերլուծության արդյունք էր եւ նաեւ միջազգային դիտորդների կողմից արված առաջարկության հիման վրա, որ այդ օրենքում, գործող օրենքում տրված կոպիտ խախտման հասկացությունը բավական լայն է եւ պրակտիկայում սա կարող է օգտագործվել, որ այսպես ասենք, որպես մահակ կուսակցությունների դեմ եւ մեր փորձագիտական խումբը ստանձնել է պարտավորություն այս սահմանումը շտկել եւ իսկապես տալ կոպիտ խախտման շատ ավելի հիմնավորված սահմանում, որի պարագայում կասեցումը որպես միջոց կուսակցությունների
կուսակցությունների կողմից օրենքի խախտման եւ այլ դեպքերում որպես միջոց կկիրառվի միայն բացառիկ դեպքերում, ամենակոպիտ խախտումների դեպքում եւ կրկնակի խախտումների դեպքում։ Մյուս հիմքը, որով կուսակցությունները կարող են կասեցվել եւ դա երկու եւ ավելի ընտրություններին չմասնակցելու դեպքում կասեցումն է, աշխատանքային խումբը հանգել այն եզրակացության, որ սա տեղ չպետք է գտնի կուսակցությունների մասին օրենքում եւ համաձայնել է կարծես թե միաձայն, որ այս դրույթը պետք է ընդհանրապես հանել օրենքից։ Մյուս կարևոր խումբը հիմնահարցերի, որին մենք անդրադարձել ենք եւ կարծես թե դա բավական ակտուալ թեմա եւ շատ լուրջ քննարկման առարկա է եղել նաեւ քաղաքացիական հանրության կողմից, դա կուսակցությունների ներքին ժողովրդավարության եւ կուսակցությունների ներքին ընթացակարգերի հետ կապված հարցերի խումբն է եւ այստեղ աշխատանքային խումբը որդեգրել է որպես սկզբունք է տվյալ մոտեցումը եւ դա նաեւ եւս համահունչ է միջազգային չափանիշներին եւ դա այն է, որ կուսակցությունների ներքին գործունեությունը պետք է ենթարկվի մինիմալ կարգավորման եւ պետք է կուսակցությունները իրենց ներքին կառուցվածքը եւ ներքին գործառույթները հնարավորինս իրենց հայեցողությամբ կարողանան որոշել։ Իհարկե այստեղ կան բացառություններ եւ երկրորդ կարևորագույն առաջարկությունը, որ մենք ունենք այս բլոկում, դա կուսակցությունների խորհրդի կազմավորման պահանջն է, որ պետք է ներդրվի կուսակցությունների մասին օրենքում։ Թույլ տվեք հիշեցնեմ, որ գործող օրենքով կոլեգիալ ղեկավար մարմնի պահանջ չկա։ Գործող օրենքով իհարկե կանոնադրությամբ դա կարող է ստեղծվել, բայց գործող օրենքը պահանջում է, որպեսզի կուսակցությունները ունենան որպես ղեկավար մարմին միայն համագումար, իդեպ համագումարը կարող է նիստեր գումարել 4 տարին մեկ անգամ, եւ երկրորդ ղեկավար մարմինը, որ պահանջվում է գործող օրենքով, պահանջվում է։ Դա այսպես կոչված մշտապես գործող ղեկավար մարմինն է, որը մեր պատկերացմամբ գործադիր մարմինն է։ Այս գործադիր մարմինը կամ մշտապես գործող մարմինը ըստ օրենքի կարող է լինել թե կոլեգիալ եւ թե միանձնյա, եւ մենք գտնում ենք, որ այդ թվում նաեւ միանձնյա ղեկավար մարմին ունենալու գործադիրի մասին է խոսքը։ Ղեկավար մարմինի ունենալու իրավունքը դա նաև կուսակցությունների ազատության սկզբունքի արտահայտում է, որը շատ այլ կազմակերպություններում, պետություններում դուք կտեսնեք միանձնյա ղեկավար ունենալը համարվում է որպես նաև համապատասխան կառուցվածքի բնորոշքից եւ համարվում է շատ դեպքերում նաև էֆեկտիվ կառավարման երաշխիք, բայց այդ իսկ պատճառով, որպեսզի ղեկավար մարմինների կազմում մենք պարտադիր ունենանք նաև կոլեգիալ մարմին եւ որպեսզի նաև ապահովենք համագումարի եւ ղեկավար մարմնի կապը եւ նաեւ վերահսկողությունը մշտապես գործող գործադիր մարմնի նկատմամբ մենք նախատեսել ենք, որ կուսակցությունները պետք է ունենան կոլեգիալ ղեկավար մարմին։ Պարտադիր չէ դրանք կոչվեն եւ լինեն գործադիր մարմին, բայց կոլեգիալ ղեկավար մարմին եւ ընդհանրապես կազմակերպչական տեսության մեջ դրանք կոչվում են խորհուրդ, դրանք կարող են կոչվել այլ կերպ, ես գտնում եմ որ կուսակցությունների մեծ մասը այդպիսի մարմին այնուամենայնիվ ունեն, կոչվում է դա խորհուրդ, թե այլ կերպ դա ունեն, որոնք չունեն միգուցե պետք է իրենց կանոնադրությունները համապատասխանեցնեն, եթե այս առաջարկությունը իհարկե ընդունվի այս պահանջին։ Սրա հետևանքով իհարկե կուսակցական ներքին ժողովրդավարության մակարդակը իհարկե կբարձրանա եւ ինչպես ասեցի նաեւ այս մարմինը գործում կապող օղակ կդառնա կուսակցության համագումարի եւ գործադիր մարմնի միջեւ եւ նաեւ վերահսկողություն կիրականացնի գործադիր մարմնի նկատմամբ։ Սա մեկ այլ կարևորագույն առաջարկ է իդեպ ուզում եմ նկատել, որ սա աշխատանքային խմբի նիստերին քննարկվել է միայն անուղղակիորեն, այս առաջարկը մշակվել է հատկապես փորձագիտական խմբի կողմից։ Ուզում եմ մեր գործընկերների ուշադրությունը հրավիրել եւ ակնկալում ենք ձեր նկատառումները, դիտարկումները այս հարցով այնուամենայնիվ ունենալ։
Մյուս կարևոր բլոկը հիմնահարցերի, որ առնչվում է ներքին ժողովրդավարության հետ, դա ներառականության հարցն է։ Ներառականության եւ թույլ տվեք այստեղ նկատեմ, որ նույնիսկ վիճակագրական տվյալները, եթե ուսումնասիրեք, դուք կտեսնեք, որ կուսակցությունների մեծ մասում գերակշռում են որոշակի խմբի ներկայացուցիչները, դա հատկապես վերաբերում է սեռերի ներկայացուցչության, ոչ բալանսավորված ներկայացուցչությանը, բայց դա նաև պետք է վերաբերվի նաև ազգային փոքրամասնությունների ներկայացուցչությանը, երիտասարդների, հաշմանդամների եւ այլ խմբերի քաղաքական մասնակցությանը, որոնց ներկայիս քաղաքական մասնակցությունը թեր ներկայացված է, այսպես ասեմ։ Ինչ միջոցառումներ ենք մենք նախատեսել այս ուղղությամբ առաջին եւ սա միջազգային փորձագետների առաջարկի հիման վրա է այդ թվում տեղի ունեցել կուսակցության կամ կանոնադրությունում կամ ծրագրում պետք է նախատեսել պարտադիր ընդգրկել դրույթներ թե տվյալ կուսակցությունը ինչպես է պատրաստվում իր գործունեությունը ավելի ներառական սարքել Եվ այս դրույթները պետք է պարտադիր տեղ գտնեն կամ կանոնադրությունում կամ կուսակցության ծրագրում եւ խնդրում եմ հաշվի առեք, որ այս փոփոխության լույսում եւս կուսակցությունների կանոնադրությունները հարկ կլինի վերագրանցել։ Երկրորդ կարևորագույն առաջարկը, որ տեղ է գտել այս ներառականության Կոնտեքստում դա, ինչպես ես ասացի, մենք նախատեսում ենք խորհրդի գործունեություն, խորհրդի պարտադիր ընդգրկում կուսակցությունների կառուցվածքում, ահա խորհուրդը, որը պետք է լինի կոլեգիալ մարմին եւ հավանաբար ոչ պակաս քան 5 անդամ պետք է ունենա, այս պարագայում պետք է պահանջվի, որ խորհրդի կազմում որևէ սեռի ներկայացուցիչները չպետք է գերազանցեն 70%։ Ահա այսպիսի առաջարկություններ են տեղ գտել ներառականության հետ կապված եւ ի վերջո անցնեմ միգուցե կարևորագույններից մեկին, որպես հիմնահարցերի բլոկ կուսակցությունների ֆինանսներին, սրա մասին խոսվեց եւ դեռ խոսվի շատ ավելի մասնագիտացված եղանակով այս ամբիոնից այսօր, թույլ տվեք ուղղակի առանձնացնել կարևորագույն առաջարկները, որ մենք փորձել ենք հանձնել ձեր դատին եւ փորձել ստանալ ձեր դիտողությունները եւ առաջարկությունները։ Նախ եւ առաջ կուսակցական ֆինանսների ոլորտում կարևորագույն հարցադրումների շրջանակում պետք է լինի պետական աջակցության կուսակցություններին պետական աջակցության հիմնահարցը։ Աշխատանքային խմբում բազմիցս քննարկվել է եւ կարծես թե նորից կոնսենսուսային համաձայնություն է եղել այն մասին, որ ներկայումս գործող ներկայումս նախատեսված պետական աջակցությունը բավարար չէ եւ աշխատանքային խումբը առաջարկել է ավելացնել թե կուսակցություններին տրվող պետական աջակցության ծավալը Եվ թե իջեցնել այն կուսակցությունների համար նախատեսված շեմը, որոնք կստանան պետական աջակցություն։ Այն մասի թե որքանով եւ ինչ ֆորմուլայով աջակցությունը կմեծանա, կխոսենք միգուցե մի քիչ ավելի ուշ, կարող եմ միայն հիմա ասել, որ աջակցությունը նախատեսվում է ավելացնել բազմակի, միգուցե 5 անգամ, միգուցե 10 անգամ։ Սա կարծում եմ Պարոն Դանիելյանը եւ ազգային ժողովի պատգամավորները նաեւ քննարկել են համապատասխան կառավարության համապատասխան մարմինների հետ, ֆինանսների նախարարության հետ դրա մասին կզեկուցվի այսօր։ Ինչ վերաբերում է կուսակցությունների պետական աջակցության հասնելու շեմին, ապա առաջարկվում է, այսպես ասենք, որպես պիլոտային առաջարկվում է 3%-ի շեմը իջեցնել 2%-ի կամ շեմը պայմանավորել Ընդհանրապես ազգային ժողով անցնելու շեմի հետ, եթե օրինակ շեմը 5% է հիմա, ապա 2%-ով իջեցնել դա կլինի 3%, այսինքն փոփոխություն չլինի, բայց եթե շեմն էլ իջնի, լինի 4%, ապա մինուս 2%, այդ դեպքում կլինի 2%-անոց շեմ։ Նվիրատվությունների հետ կապված բավական լուրջ եւ այս դեպքում ես կասեմ բավական նաեւ համարձակ առաջարկություններ են տեղ գտել
Համարձակային առումով որ շատ դեպքերում ենք նույնիսկ առաջ ենք ընկել միջազգային չափանիշներից, փորձելով բավականին կտրուկ լուծումներ առաջարկել, տեսնենք թե ինչ արձագանք կունենա դա ձեր կողմից։ Մասնավորապես նվիրատվությունների հետ կապված կարող եմ ասել, որ առաջարկություններից մեկը իդեպ կոնսենսուսով ընդունված եղել է այն, որ պետք է ընդհանրապես նվիրատվությունները թույլատրվեն միմիայն ֆիզիկական անձանց կողմից եւ ընդհանրապես բացառվի իրավաբանական անձանց կողմից, ցանկացած իրավաբանական անձի կողմից նվիրատվություն կատարել կուսակցությունը։ Կարծում եմ նպատակը ակնհայտ է, դա մասնավոր շահերի ազդեցությունը կուսակցությունների վրա հնարավորինս նվազեցնել։ Իհարկե խոսքը չի գնում ընդհանրապես այդ շահերի բախումը, որ տեղի չունենան, այնուամենայնիվ հնարավորինս նվազացնել եւ իրավաբանական անձանց կողմից նվիրատվությունները բացառել։ Բավական հետաքրքիր էր համենայն դեպս ինձ համար տեսնել, որ աշխատանքային խումբը, որում նաև ներկայացված են բոլոր կուսակցությունները ԱԺ-ի, այս առաջարկությունը պաշտպանեցին եւ նորից միաձայն ընդունված առաջարկությունը եւ ուզում ենք տեսնել նաև այլ կուսակցությունների եւ կազմակերպությունների կարծիքը այս առումով։ Մեկ այլ հետաքրքիր առաջարկություն եւ նորից բավական կտրուկ այն է, որ նվիրատվությունների հետ կապված պետք է բացառվեն բոլոր անկանխիկ նվիրատվությունները, ընդհանրապես որևէ անկանխիկ նվիրատվություն, բոլոր կանխիկ նվիրատվությունները պետք է բացառվեն եւ նվիրատվությունները պետք է միայն կատարվեն անկանխիկ, սա իհարկե կբարձրացնի հաշվետվողականությունը, կբարձրացնի նաեւ նվիրատվությունների եւ կուսակցական ֆինանսների նկատմամբ վերահսկողության արդյունավետությունը։ Եղել են որոշակի մտավախություններ առ այն, որ իսկ ինչպես կարող ենք ապահովել, որ այսպես ասենք մասնակցային ժողովրդավարությունը զարգանա եւ քաղաքացիները փորձեն իրենց փոքրիկ ներդրումներով մասնակցել կուսակցության ֆինանսավորմանը, տեխնիկական լուծումներ գտնվել են, մենք կարող ենք այդ մասին խոսել, եթե ցանկություն կունենաք քիչ ավելի ուշ։ Բոլոր դեպքերում գտել ենք, որ նույնիսկ այդ փոքրիկ ըստ բնույթի կանխիկ նվիրատվությունները կարելի է կատարել տեխնիկական այնպիսի միջոցների օգտագործմամբ, որ որոշակի հաշվետվողականության, որոշակի նաև պարամետրերը պահպանվեն։ Ի վերջո, եւս մեկ բավական ռադիկալ առաջարկություն այն է, որ պետք է կուսակցական ֆինանսներից ընդհանրապես բացառվի կուսակցությունների ձեռնարկատիրական գործունեության հնարավորությունը։ Կուսակցություններն ընդհանրապես բացառել զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ, թե ուղղակի, թե անուղղակի, եւ այստեղ պետք է մասնակի բացառություն սահմանվի միայն հրատարակչական գործունեության համար եւ ԶԼՄ-ների որոշակի տեսակի համար, որոնք կարող են միայն տեղի ունենալ, եթե կուսակցությունը հիմնադրել է սրանց, ապա միայն ոչ առևտրային եղանակով։ Այսինքն կուսակցությունները ոչ կարող են իրենք իհարկե ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվել, ոչ էլ հիմնադրել որևէ կազմակերպություն, որ ուղղակիորեն ձեռնարկատիրական գործունեությամբ է զբաղվում։ Եվ վերջապես շատ կարևոր հարց, որի մասին բազմիցս բարձրաձայնվել է, վեր են հանվել կարևորագույն հիմնահարցեր, թերություններ եւ բացեր, որտեղ են գտել օրենքում եւ նաեւ եղել է նաեւ միջազգային փորձագետների ուշադրության կենտրոնում, դա կուսակցությունների եւ ընտրաշավների ֆինանսների նկատմամբ վերահսկողության հարցն է։ Ինչպես գիտեք, ներկայումս օրենքը այս ֆունկցիաները վերապահում է վերահսկող վերահսկիչ վերստուգիչ մարմնին ծառայությանը, որը գործում է ԿԸՀ-ի այսպես հովանու ներքո, ընտրվում է ԿԸՀ-ի կողմից, թեև միգուցե համարվում է անկախ, աշխատանքային խումբը գտել է, որ պետք է այս մարմնի անկախության լրացուցիչ երաշխիքներ ապահովեն եւ իհարկե նաեւ գործառույթների, լիազորությունների եւ մարդկային ռեսուրսների առումով այս մարմինը պետք է ուժեղացվի։ Եվ առաջարկությունների մեջ կարևոր մի բան, որտեղ գտավ եւ աշխատանքային խմբի մեջ գրեթե միաձայն նաեւ այստեղ տեղ գտավ այս առաջարկությունը, որ որոշակի պահի, միգուցե ոչ անմիջապես, բայց այս ամբողջ վերահսկողական գործառույթը անհրաժեշտ է ԿԸՀ-ից առանձնացնել եւ տեղափոխել այլ մասնագիտացված եւ անկախ մարմին,
եւ որպես այդպիսի մարմին առաջարկվել է դիտարկել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, ներկայումս էթիկայի հանձնաժողովը, որի անդամները ընտրվում են ազգային ժողովի կողմից որպես անկախության հավելյալ երաշխիք, որը ունի ավելի լուրջ գործառույթներ եւ ավելի լայն գործիքակազմ այս ֆունկցիաները իրականացնելու համար։ Իհարկե ժամանակային առումով պետք է ուսումնասիրել, թե երբ դա կարող է տեղի ունենալ եւ նաեւ ինչ ծավալով, նույնիսկ կենտրոնական ընտրական հանձնաժողովը չէր ընդդիմանում այն գաղափարին, որ կուսակցությունների ընթացիկ ֆինանսավորման առումով այդ ֆունկցիան պետք է տարանջատվի ԿՀ-ից եւ կարող է տրվել այդ թվում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին, այստեղ մի փոքրիկ խնդիր կա լուծելու ընտրարշավների վերահսկողության հետ կապված, կան մտավախություններ, բայց կան նաև տեսակետներ, որ որևէ խնդիր չի առաջանա, եթե նույնիսկ այս ֆունկցիան տեղափոխվի այլ մարմին։ Այստեղ իհարկե տեխնիկական իրավաբանական համահարթեցման, հարմոնիզացիայի խնդիր մենք ունենք եւ կուսումնասիրենք այս հարցը եւ առաջարկություն կներկայացնենք, թե ինչ ծավալով եւ ինչ ժամկետներում սա հնարավոր է օպտիմալ իրականացնել։ Այսքան այս պահի դրությամբ կարծում եմ առիթ կունենանք նաև լսել ձեր դատողությունները սան մասին եւ միգուցե պատասխանել ձեր հարցերի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Մազմանյան, ես առաջարկում եմ մենք հավատարիմ մնանք այդուհանդերձ օրակարգին եւ շարժվենք առաջ եւ հիմա քննարկենք կուսակցությունների ներքին ժողովրդավարության ներառականության հիմնախնդիրը եւ առաջին այս բլոկում առաջին ելույթի համար ամենի մոտ եմ հրավիրում ազգային ժողովի փոխնախագահ Լենա Նազարյանին։ Բարև ձեզ հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ ձեր մասնակցության եւ հետաքրքրության համար, որ դուք ցուցաբերում եք կուսակցությունների մասին օրենքի քննարկումների հանդեպ։ Սա այն բացառիկ օրենքներից է, որի կիրարկման փորձը ես անձամբ ունեմ եւ իմ մոտեցումները, որ հիմա կներկայացնեմ, հիմնված են անձնական եւ գործնական փորձի վրա։ 2015 թվականին ես քաղաքացիական պայմանագիր կուսակցության համահիմնադիրներից եմ եղել եմ կուսակցության վարչության փոխնախագահ եւ վարչության անդամ։ Եվ գործնականում եմ պատկերացնում, թե ինչպես պետք է օրենքն աշխատի, որպեսզի օգնի, որ կուսակցություններում ամրանա ներքին ժողովրդավարությունը, որպեսզի կուսակցությունները լինեն ներառական, կայանան որպես քաղաքական ինստիտուտներ, լինեն կայուն, հետևողական եւ հաշվետու։ Իհարկե շատ բան կախված է կուսակցությունների դավանած արժեքներից, դրանց ամրությունից, հիմնադիրների սկիզբ դրած ավանդույթներից, ղեկավար կազմի որոշումներից, կուսակցության անդամների ակտիվությունից եւ պահանջատիրությունից, կանոնադրությունից, սակայն կուսակցություններին տրված բավականին մեծ ինքնավարությամբ հանդերձ, որը պահպանվելու է եւ պետք է պահպանվի, կարծում եմ, որ պետք է օրենքով ամրագրենք որոշակի կանոններ եւ սկզբունքներ, որոնք ընդհանուր եւ պարտադիր պետք է լինեն բոլոր կուսակցությունների համար։ Որոշակի կանոնների ու սկզբունքների համընդհանուր պահանջը կարևոր է, որովհետև մեր օրենքներով սահմանված ընտրակարգով կուսակցությունները միակ մեխանիզմն են, որով քաղաքական ուժերը մասնակցում են ընտրությունների, կազմակերպում տեղական ինքնակառավարում, ձևավորում խորհրդարան եւ կառավարություն։ Հետևաբար շատ կարևոր է, թե ինչ սկզբունքներով է ղեկավարվում այդ կուսակցությունը։ Կներեք, բայց ես չեմ հավատում, որ այն կուսակցությունը, որը չունի ներքին ժողովրդավարության կանոններ եւ փորձ, ստանձնելով երկրի կառավարումը, կարող է երկիրը առաջնորդել ժողովրդավարության ճանապարհով։ Որովհետեւ այդ կուսակցությունը իր ներսում չունի պատկերացում, թե ինչ է ժողովրդավարությունը եւ ինչի համար է այն պետք։ Ես չեմ հավատում, որ կուսակցությունները, որոնք մերժում են ներքին ընտրությունների միջոցով ղեկավար կազմի ձևավորումը, ներքին ընտրություններով ընտրական ցուցակների ձևավորումը երկիրը կառավարելիս կապահովեն պայմաններ արդար եւ ազատ ընտրությունների համար։ Ես չեմ հավատում, որ այն կուսակցությունները, որոնք չեն դրսևորում կանանց եւ տղամարդկանց հանդեպ հավասար անխտրական խոսք եւ վարքագիծ, ստանձնելով երկրի կառավարումը կարող է գրեթե հավասարաչափ կանանցից եւ տղամարդկանցից բաղկացած քաղաքացիների համար իրապես ապահովել հավասար իրավունքներ։
Այսպիսով կարծում եմ, որ կան հարցեր, որ կուսակցությունները անկախ իրենց գաղափարների տարբերություններից, անկախ իրենց ղեկավարների պատկերացումներից ու նախապատվություններից պետք է պարտադրված լինել ժողովրդավար ու հավասար անխնդրական հնարավորություններ ստեղծեն եւ կանանց եւ տղամարդկանց համար։ Եվ այս հարցերը չպետք է լինեն առանձին ղեկավարների քմահաճույքի դաշտում, որովհետև կոռումպացված, խտրական, ոչ ժողովրդավար կուսակցությունները չպետք է շանս ունենան քաղաքական գործընթացներ զարգացնել Հայաստանում կամ նույնիսկ ինչպես հաճախ տեղի էր ունենում, քաղաքական գործընթացների իմիտացիա անել։ Ահա այս նախաբանից հետո հնչեցնեմ իմ երկու հիմնական առաջարկները։ Առաջին առաջարկում եմ կուսակցությունների ղեկավար կազմերի ձևավորման ժամանակ գործի սեռերի ներկայացվածության ապահովման սկզբունքը, եւ դա կարող է լինել երկու տարբերակով, կամ օրենքով պարտադրել, որ ղեկավար կազմում կամ կոլեգիալ խորհրդում լինի սեռերի ներկայացվածություն, ասենք առնվազն 3% ներկայացվածություն, կամ այլընտրանքային մոտեցում, օրենքով պարտադրել, որ սեռերի ներկայացվածության սկզբունքը ամրագրվի կուսակցությունների կանոնադրության եւ ծրագրի մեջ, որպեսզի ինքնավարության հարցերի հետ կապված խնդիր չառաջանա։ Միջազգային փորձը ցույց է տալիս, որ շատ կուսակցություններ ինքնակամ են որդեգրում այդ սկզբունքը դա ամրագրելով իրենց կանոնադրություններում։ Եվ օգտվելով առիթից ուզում եմ ներկայացնել փաստարկներ, թե ինչու է այսօր սեռերի ներկայացվածության սկզբունքի ամրագրումը լինի օրենքով, թե կանոնադրությամբ հրամայական։ Հավատացեք, որ հեչ հաճելի չէ, որ ես ստիպված եմ այս փաստարկները ներկայացնել, բայց քննարկումների ժամանակ հարցեր առաջացան, թե ինչու պիտի մենք ամրագրենք։ Որովհետև կանայք պետք է զբաղեցնեն որոշումներ կայացնող պաշտոններ, քանի որ նրանք կազմում են բնակչության կեսը։ Եվ այսպես է արդար, հակառակը անարդար է։ Կանայք ունեն կեսաբանական եւ սոցիալական գործոններով պայմանավորված տարբերվող փորձ, որը նույնպես պետք է ներկայացված լինի եւ կուսակցություններում, եւ խորհրդարանում, եւ կառավարությունում։ Կանայք եւ տղամարդիկ տարբեր հարցերում ունեն երբեմն հակասական շահեր, եւ այդ շահերի ներկայացվածությունը կարող է հանգեցնել հավասարակշռված որոշման, հանրության բոլոր անդամների համար ընդունելի որոշման։ Որպեսզի կանանց բարձրաձայնված հարցերը լուծում ստանան, արդյունք լինի, կանանց ներկայացվածությունը պետք է հասնի որոշակի կրիտիկական մակարդակի։ Եթե ներկայացվածությունը կրիտիկական չէ, այն ձևական է։ Եվ հաջորդ առաջարկս վերաբերում է կուսակցությունների ղեկավար կազմի ձևավորմանը։ Ներկայումս գործող կուսակցությունների մասին օրենքը պահանջում է, որ կուսակցությունը իր կանոնադրության մեջ սահմանի, թե ինչ կարգով է ձևավորելու կուսակցության ղեկավար կազմը եւ ինչ կարգով են ձևավորվելու ընտրական ցուցակները։ Հիմա օրենքով կա կամայական գործելու որոշակի դաշտ եւ փաստացի տեղի ունենում այն, ես անվանում եմ կամայական, կարելի է անվանել ազատ։ Նաև, որ հաճախ կուսակցության առաջնորդն է միաձայն որոշում, թե ով լինի կուսակցության ղեկավար կազմում, ղեկավար կազմը տարիներով կարող է չփոխվել, կուսակցության ղեկավարը կամ ղեկավար կազմը որոշում է ընտրական ցուցակը, թե որ թեկնածուն որտեղ կլինի։ Ես կարծում եմ, որ այդպես են կուսակցությունները կոռումպացվում, լճանում, վերածվում բիզնես կազմակերպությունների, կուսակցության անդամները սկսում են առաջնորդվել նեղ անձնական եւ խմբային շահերով, անտեսելով հանրային շահը։ Եվ որպես ժողովրդավարության գործիք մենք նկատի ունեմ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իր ղեկավար կազմը միշտ ընտրել է պատվիրակների միջոցով, փակ քվեարկությամբ։ Շատ են խոսել կուսակցության կողմից ընտրական ցուցակների ձևավորման ընթացքում նախնական ներկուսակցական ընտրությունների կամ այսպես կոչված պրայմերիզների ներդրման գաղափարի մասին եւ նաեւ արել ենք այդպես, մենք ունենք այդ փորձը։ Միշտ չենք կիրառել տարբեր պատճառներով, բայց ունենք։ Եվ ես շարունակում եմ պաշտպանել այս գաղափարը եւ առաջարկում եմ, որ նորից կամ օրենքով պարտադրել կուսակցություններում ղեկավար կազմի կոլեգիալության եւ ժողովրդավար մեթոդներով ընտրության սկզբունքը կամ նորից որպես այլընտրանքային տարբերակ կարող ենք նախատեսել, որ կուսակցությունները իրենց կանոնադրություններում ամրագրեն իրենց ղեկավար կազմերի ձևավորումը ժողովրդավար սկզբունքներին համապատասխան։ Իսկ դա ներքին ընտրությունն է փակ քվեարկությամբ, գոնե ամբողջ աշխարհում այդպես է լինում։ Եվ հասկանում եմ, որ այս մոտեցմանը գուցե դեմ լինեն այն քաղաքական ուժերը, որոնց անդամները գաղափարական հենքով չեն հայտնվել կուսակցությունում եւ չեն կարող ինքնուրույն որոշումներ կայացնել, բայց ես գալիս եմ այն մտքից, որ կուսակցություններում պետք է գաղափարական մարդիկ լինեն
եւ չառաջնորդվեն նեղ անձնական գաղափարային շահերով։ Հակառակ դեպքում մենք չենք ունենա առողջ կուսակցություններ, մենք չենք ունենա առողջ քաղաքական դաշտ եւ քննարկում։ Իմ այս եւ այլ առաջարկները գրավոր կներկայացնեմ համակարգող խմբին եւ հետամուտ կլինեմ, թե ինչպիսի արձագանքներ կլինեն այդ կապակցությամբ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Տիկին Նազարյան։ Ամբիոնի մոտ է հրավիրում Վարդինե Գրիգորյանը, Հեսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակ։ Համեցեք։ Բարև ձեզ, հարգելի պատգամավորներ, հարգելի գործընկերներ, խորհրդարանական կառավարման համակարգում կուսակցություններին վերապահված է ազգային ժողով ձևավորելու բացառիկ իրավունք, ինչն ինքնին հնարավորություն է ստեղծում նաև մեզ համար ավելի հավակնոտ պահանջներ դնել կուսակցությունների առջև որպես յուրահատուկ միավորումներ, պահանջներ, որոնք կդարձնեն կուսակցությունները ավելի ժողովրդավարական եւ ներառական մարմիններ։ Միաժամանակ պետական եւ հասարակական կյանքին մասնակցության ձևերի լայն սպեկտրը չի կարող վերապահվել միայն կուսակցություններին, զրկելով այլ տեսակի միավորներում այդ հնարավորությունից։ Ըստ այդմ մենք առաջարկում ենք ներկայիս կուսակցությունների սահմանման մեջ շեշտ դնել կամ նշել որպես հիմնական նպատակ հանրաքվեների պետական տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին մասնակցության միջոցով իշխանությունների քաղաքականության ձևավորումը։ Ընդ որում, բացառությամբ Երևան քաղաքի համամասնական ընտրակարգով ձևավորող տեղական ինքնակառավարման մարմինների առաջարկում է մյուսների դեպքում քննարկել քաղաքացիական նախաձեռնությունների առաջադրման հնարավորությունները, ինչպես նաև համամասնական ընտրակարգով ձևավորող թիմերի քանակը ընդլայնել։ Սրանք իհարկե ընտրակարգի քննարկման ժամանակ կլինեն, սակայն որոշակի տրամադրությամբ կապված են կուսակցությունների մասին օրենքին։ Մինչդեռ ՀՀ համանդրություն ամրագրում է, որ քաղաքացիություն չունեցող, սակայն տվյալ համայնքում 1 տարուց ավել բնակվող անձինք ունեն ընտրելու եւ ընտրվելու իրավունք, այս մարդիկ փաստացի զրկված են իրենց նախընտրած կուսակցության անդամագրվելու, այդ կուսակցության կամ անձամբ իրենց քարտաշահով ֆինանսավորելու հնարավորությունից կամ այլ արդյունավետ մասնակցությունից։ Ըստ այսպիսով համանդրությամբ ամրագրված իրավունքը նրանք փաստացի դնում է մեկնարկային անհավասար պայմանների մեջ եւ քաղաքացիության հիմքով անհարկի սահմանափակման անդրադարձել նաեւ ԵԱԿ-ը այս վերջին եզրակացության մեջ եւս ըստ այդմ առաջարկում է կուսակցության անդամության եւ կուսակցության քարտաշահի ֆինանսավորման հնարավորություն տարածել ընտրելու իրավունք ունեցող բոլոր անձանց վրա։ Հայեցակարգում նշվեց միայն տեխնացուների մասով, սակայն ընտրելու իրավունք ունեցող անձը եւս պետք է կարողանա իր նախընտրած տեխնացուի քարտաշահին մասնակցել ֆինանսավորման առումով, անդրադառնալով նաեւ այն մտահոգությանը, որ դա փաստացի նաեւ բացառում է 18 տարին չլրացած անձանց անդամությունը, պետք է նշել, որ կուսակցություններում ներգրավման տարբեր ձևեր կան, այսինքն կուսակցությունի պարտադիր անդամներ լինեն որպես ներգրավեն եւ երիտասարդական թևը կարող է զարգանալ նաեւ այլ միջոցներով։ Միաժամանակ կանխելով մտահոգությունները քաղաքացիության հետ կապված, ուզում եմ նշել, որ կարող է լինել իրավաչափ սահմանափակում, որ կուսակցությունը կարող է հիմնադրվել միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող անձանց կողմից։ Այսինքն կուսակցության սովորական անդամ, այսպես ասած, կարող են լինել ոչ քաղաքացիները, ընտրելու իրավունք ունեցող անձինք, իսկ հիմնադիրներ միայն ՀՀ քաղաքացիները։ Ազգային ժողովի ընտրություններում մասնակցության տրամաբանությունը այն օբյեկտիվ հանգամանքն է, որը կարող է թելադրել հիմնադրման եւ գրանցման պահին անդամների նվազագույն թվի սահմանափակումները։ Ըստ այդմ առաջարկում է հիմնադիրների անդամների նվազագույն պահանջը ներկայիս 100-ից իջեցնել մինչև 80, որը ընտրական օրենսգրքով սահմանված նվազագույն թիվն է ներկայացվող, իսկ անդամների թիվը մինչև 300 հոգի։ Անդամների թվի մասին նշվեց նաև հայեցակարգում։ Իդեպ ընդհանրապես կարելի է քննարկել անդամների այս թվի պայմանի ներկայացումը, կարող են կուսակցությունները ներկայացնել ինչքանով է իրանց համար իրատեսական, երբ հիմնադիրներից բացի ներկայացման պահին ներկայացնում են այլ անդամների, ընդ որում այս նաև այն մասն է, որը սահմանափակում է փաստացի մարդկանց ազատությունը միավորումներին անդամակցելու, կարող է փաստացի նաև չի հրապարակվում, այս փուլում, գրանցման փուլում պահանջը դնել, որպեսզի հիմնադիրների ցուցակը հրապարակվի, նաև հիմնադիրների նկատմամբ այլ պահանջներ դնել, արդարացված է նրանով, որ օրենքը պահանջում է, որ կուսակցությունը կարող է տվյալ անձը կարող է հիմնադրել մեկ կուսակցություն ընդամենը, այսինքն մենք փաստացի ունենալով այս պահանջը, որը բավականին իրավաչափ է, պետք է նաև դրա ստուգելու մեխանիզմներ ունենանք, ինչը պետք է լինի նրանում, որ կուսակցության հիմնադիրների ցուցակը հրապարակվի։ Այս մասում, հենց այս փուլում նաև առաջարկում ենք, որպեսզի ներառականության ապահովման տեսանկյունից
հիմնադիր անդամների, իսկ եթե նաև գրանցման պահին եղած այլ անդամների պահանջը ապահովի, ապա նրանց մեկ սեռի ներկայացուցիչների թիվը չպետք է պակաս լինի 30%-ից։ Այս պահանջը չի կարող կուսակցության գրանցումը մերժելու հիմք հանդիսանալ, սակայն կուսակցությունը կիրազեկվի, որ չի կարող հավակնել մասնակցելու համամասնական ընտրակարգով ընտրությունների, այսինքն կարող է միայն առաջադրել համայնքի ղեկավարի կամ ավականու անդամի թեկնածուներ։ Եթե կուսակցությունը հավակնում է առաջադրվել համամասնական ընտրակարգով, որտեղ ընտրական օրենսգիքն արդեն իսկ սահմանում է 30% քվոտա եւ իրատեսական է փոփոխությունների արդյունքում սահմանել 40%, ապա լիովին արդարացված է կուսակցությունների կողմից ի սկզբանե խաղի կանոնների ըմբռնումը եւ ընդունումը։ Միաժամանակ կարող է կուսակցության կոլեգիալ մարմինը ղեկավարի կազմում սահմանել սեռերի այնպիսի ներկայացվածություն, որ կարտահայտի այդ կուսակցության ներքին անդամների սեռերի համամասնությունը։ Անդամության որոշակի համամասնությունը այս դեպքում նաև կերևա նրանով, որ կուսակցությունը եթե հիմնադիրների կամ ներգրանցման պահին առկա անդամների ցուցակը ներկայացնում է արդարադատության նախարարության, իսկ հիմնադիր անդամների ցուցակը հրապարակում է, մենք կարող ենք փաստացի տեսնել այդ համամասնությունը։ Կուսակցությունները որպես ներկայացուցչական գլխավոր մարմին ձևավորելու բացառիկ մանդատ ունեցողներ առավել պարտավոր են իրենց ներքին եւ արտաքին քաղաքականության մեջ ապահովել ներառականություն եւ ներկայացուցչականություն։ Այս պարտավորությունների մի մասը պետք է օրենքով ձևակերպվի որպես պարտադիր պահանջ, իսկ մյուս մասը որպես խրախուսելի վարկ։ Այսպես, գտնում ենք, որ օրենքի փոփոխությունների ընդունումից հետո գրանցվող կուսակցություններն իրենց գրանցման փաստաթղթերի փաթեթում, իսկ գործող կուսակցությունները անցումային դրույթներով սահմանված ժամկետում պետք է ներկայացնեն կուսակցության ներառականության եւ ներկայացուցչական ապահովման քաղաքականություն ամրագրող փաստաթուղթ, որը պետք է ներկայացնի սեռային եւ աշխարհագրական ներկայացվածության համամասնությունը կուսակցության անդամների շարքերում, ներգրավվածության որոշակի համամասնության շարունակական ապահովման ուղղված գործողություններ, ղեկավար մարմինը ձևավորելու սկզբունքներ, համամասնական ընտրակարգով ներկայացվող կուսակցությունների ընտրության մեխանիզմները եւ չափանիշները, երկու սեռերի սոցիալական, էթնիկ, կրոնական տարբեր խմբերի հանդեպ ներառական քաղաքականության սկզբունքները, կուսակցության ընթացիկ գործունեության միջոցառումների տեղեկատվության հաշմանդամություն ունեցող անձանց համար մատչելիություն ապահովման գործողությունները, կուսակցության ընթացիկ գործունեության մեջ ներառականության ներկայացուցչական ապահովման եւ նվազ ներկայացված խմբերի կարողությունների զարգացման ու ներգրավվածության բարձրացման ուղղված գործողությունները։ Այս փաստաթուղթը չի ենթադրում բոլոր խմբերի պարտադիր ներառում։ Այն ենթադրում է, որ կուսակցությունը գնահատում է իր թիրախումբը կամ խմբերը եւ հրապարակում է նրանց ներգրավման առնչությամբ իր սկզբունքները։ Միաժամանակ փաստաթուղթը չպետք է օգտագործվի որևէ խմբի բացառման համար։ Կուսակցության մասնակցության խրախուսման տեսանկյունից պետությունը կարող է աջակցություն ցուցաբերել կուսակցության կողմից թեկնածուների ցուցակի կազմման ժողովրդավարական ձևերի խրախուսմանը։ Օրինակ, եթե կուսակցությունը որոշում է ներկուսակցական նախաքվեարկություն անել ցուցակների կազմման համար, այս դեպքում պետությունը կարող է ապահովել անվճար սրահով, որտեղ իրականացվի այդ primary-ները։ Պետական ֆինանսական աջակցության առումով առաջարկում է նվազեցնել աջակցության տրամադրման շեմը, դրա մասին արդեն նշվեց, մինչև անցողիկ շեմից 2% ցածր կամ մեկ մանդատի համար անհրաժեշտ թվով քվեներ ստանալու չափ։ Միաժամանակ տրամադրվող գումարը բաշխել հավասարապես կամ այնպիսի համամասնությամբ, որը բավարար կլինի կուսակցության առաջնային խնդիրները լուծելու եւ ընթացիկ գործունեությունը ապահովելու համար, չխորացնելով կուսակցությունների միջև մեկնարկային նյութական անհավասարությունը։ Ընդ որում առաջարկում է ֆինանսական աջակցություն տրամադրել նաև թիմ մակարդակում համամասնական ընտրակարգով ընտրությունների մասնակցած կուսակցությունների եւ դաշինքներին։ Ներկայացուցչականության խրախուսման նպատակով առաջարկում է կուսակցություններին տրամադրել նաև լրացուցիչ ֆինանսավորում ազգային ժողովի եւ համամասնական ընտրակարգով թիմ մարմինների ընտրությունների անցողիկ շեմը հաղթարած այն կուսակցությունների եւ կուսակցությունների դաշինքներին, որոնք մանդատների 40-60%-ը տրամադրել են կանանց։ Լրացուցիչ ֆինանսավորումը կարող է տրամադրվել յուրաքանչյուր ծառի ներկայացվածության ընտրական օրենսգրքով սահմանված նվազագույն շեմից ավելի ներկայացված կանանց տոկոսի չափով։ Եվ այս լրացուցիչ ֆինանսավորումը պետք է օգտագործվի կուսակցության գործունեության ներառականության ուղղված ծրագրերով։ Այստեղ կարող է լինել կարողությունների զարգացում, կարող է լինել թե քարտակի կառուցում գրասենյակի մոտ կամ այլ ձևերով ներառականության ապահովման միջոցառումներ։ Գործող օրենքով կուսակցությունների կասեցման համար սահմանադրական դատարան կարող են դիմել միայն կառավարությունը եւ ազգային ժողովը։ Եվ բացի այն, որ վերանայման ենթակա է ընդհանուր առմամբ կասեցման հիմքերը եւ դրա խստության ու անանշանակության պահը, նաեւ առաջարկվում է, որ վերահսկող մարմնին, որը որ փաստացի ստացվում է հակակոռուպցիոն մարմինը, օժտել հնարավորությամբ անմիջականորեն դիմելու սահմանադրական դատարան կասեցման դեպքերով, միաժամանակ, որ ավելի կարևորն է, մարդու իրավունքների պաշտպանին օժտել կասեցման խնդրանքով սահմանադրական դատարան դիմում ներկայացնելու իրավունքով, եթե կուսակցության մշտապես գործող ղեկավար մարմնի անդամների ելույթներում կամ հրապարակումներում կամ կուսակցության կողմից հրապարակվող քարոզչական կամ ծրագրային նյութերում տարածվում են մարդու իրավունքների կոպտորեն ոտնահարող գաղափարներ։
Առաջարկվում է նախատեսել, որ նշված հանգամանքների հայտ գալու դեպքում պետական լիազոր մարմինը, Արդարադատության նախարարությունը, ազգային ժողովի նախագահը կամ մարդու իրավունքների պաշտպանը պարզաբանման նպատակով կարող են դիմել կուսակցության մշտապես գործող մարմնին եւ 30-օրյա ժամկետում պարզաբանում չստանալու կամ բավարար չգնահատելու դեպքում արդեն դիմել սահմանադրական դատարան։ Կասեցման որոշումից 1 տարի անց, կասեցման հիմքերի չվերացման դեպքում կարող է սկսվել դադարեցման գործընթացը։ Այստեղ ինչն է խնդրահարույց, որ մենք հաստատի ունենք կուսակցությունների գործունեության դադարեցման սահմանադրական կարգի տապալման եւ այլ սահմանումներ, սակայն չունենք իրականում մարդու իրավունքների կոպիտ ոտնահարման կամ խտրականություն կամ հանդուրժողականություն քարոզող կուսակցական գործունեություն, որը որևէ կերպ չի կարող կարգավորվել եւ սա չի կարող իրականում տեղավորվել մարդու իրավունքների, հավաքների կամ միավորումների ազատության կոնտեքստում, քանի որ առաջնային դրույթն այն է, որ կուսակցությունները ժողովրդավարական հասարակության միավոր են, հա։ Անհրաժեշտ է դիտարկել նաև մի դրույթ, որը որ այս պահին սահմանադրական փոփոխությունների կարիք ունի, սակայն նաև այստեղ ԵԱԿ-ի կողմից նշվեց, անգործունակության հիմքով կուսակցության անդամության արգելքի վերացումը։ Սա ենթադրում է սահմանադրության մակարդակում անգործունակության ինստիտուտի եւ անգործունակության պատճառով ընտրական իրավունքից զրկվելու հնարավորության վերացում։ Հայաստանը որպես հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության կոնվենցիայի հավասարացած երկիր պարտավոր է վերացնել ինստիտուտը։ Հայաստանը որպես արդեն նաև ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի անդամ առավել եւս պարտավոր է հաշվի առնել այս հանձնարարականը, որը տրվել է եւ ԵԱԿ-ի եւ Վենետիկի հանձնաժողովի կողմից։ Այլ անձի փոխարեն որոշումների կայացումը կամ իրավունքների բացառումը պետք է փոխարինվի աջակցության որոշումների կայացմամբ, որտեղ հնարավորինս հարգված կլինի անձի նախապատվությունը։ Ժողովրդավարություն նշանակում է ընտրությունների որոշումների կայացման հնարավորություն։ Ժողովրդավարությունը չի կարող լիարժեք կամ գործող համարվել այն երկրներում, որտեղ քաղաքացիների մի մասը մշտապես կամ ժամանակավորապես զրկված են այդ իրավունքներից։ Նրանք կարող է երբևէ չօգտագործեն այդ հնարավորությունը, սակայն պետությունը պետք է անի առավելագույնը այս հնարավորությունների ապահովման համար։ Տիկին Գրիգորյան, վերջացրեցիք։ Ես չհասցրեցի խնդրել, որտեղ ինձ նոր տեղեկացրեցին, որ թարգմանիչը չէր հասցնում։ Շնորհակալություն ձեր ելույթի համար։ Շատ բարի։ Ես միայն համառոտ կուզեմ արձագանքել առաջարկներից մեկին, որ առնչվում էր սահմանադրական դատարան դիմելու լիազորություն ունեցող հաստատությունների շրջանակը ընդլայնելուն, տրամաբանությունը հասկանալի է, պարզապես այստեղ մենք գործ ունենք սահմանադրական կարգավորման հետ եւ երբ որ քննարկելու կլինենք նաեւ սահմանադրական փոփոխությունները, այստեղ դրա մասին կխոսենք։ Մնացյալի հետ կապված դիտարկումները հասկանալին ընդունեն շնորհակալություն։ Մենք անցնում ենք հաջորդ բլոկին եւ ես ամբիոնի մոտ եմ հրավիրում Կարեն Սիմոնյանին, Լուսավոր Հայաստան խմբակցության падգամավոր, ով կներկայացնի թե իր առաջարկները, թե հատկապես խմբակցության մոտեցումները։ Շնորհակալություն։ Եւ եթե ես ճիշտ եմ հասկանում, նաև քանի որ ներկայացվել է ֆինանսավորման հետ կապված ժամանակային առումով կարող եք չշտապել, մենք հաշվի կառնենք, որ երկու ելույթներ միասին են, լավ։ Շնորհակալություն պարոն Դանելյան, հարգելի ներկաներ, հարգելի գործընկերներ, Լուսավոր Հայաստանը մարտ ամսից մասնակցում է կուսակցությունների մասին օրենքի սահմանադրական օրենքի փոփոխությունների աշխատանքին, մենք ներկայացրել ենք բազմաթիվ եւ գրավոր եւ բանավոր առաջարկներ։ Ես հիմա փորձեմ անդրադառնալ ընդհանուր բնույթով մի քանի առաջարկներին եւ ընդհանուր մեր մոտեցումներին կուսակցությունների գործունեության եւ դրանց ձևավորման շուրջ։ Առաջին հերթին մեր համար ամենակարևոր սկզբունքը, որ կուսակցությունների ձևավորման վերաբերյալ լինի լիբերալ մոտեցում, այսինքն կուսակցություն ստեղծելը, կուսակցության հավաքելը չլինի բյուրոկրատական քաշքշուկով պայմանավորված, չլինի շատ բարդ գործընթաց, լինի ընդհանուր շատ ավելի հեշտացված, քան այժմ կա կամ գոնե այն օրենքով, որ այսօր նախատեսված է։ Ինչի, որովհետև գաղափարի շուրջ միավորումը, մարդկանց ընդհանուր քաղաքականության մասնակցությունը պետք է լինի դյուրին, պետք է լինի չպայմանավորված ինչ-որ բյուրոկրատական սահմանափակումներով եւ տա հնարավորություն մաքսիմալ ձևով մասնակցելու։ Մյուս կողմից կարևոր է նաև կուսակցությունների մասնակցությունը քաղաքականությանը։ Այսինքն այս պայմանությամբ մենք ունենք 60-ից ավելի գրանցված կուսակցություններ, որոնցից ընտրություններին մասնակցում է 10 կամ 12, այսինքն մնացած որևիցե մեկը այս վերջին ընտրություններին համենայն դեպս մասնակցություն չեն ունենում։ Արդյունքը լինում է այն, որ կուսակցությունները լինում են թղթի վրա,
իրավաբանորեն նրանք գոյություն ունեն, լուծարման գործընթացում չեն գտնվում, չկան դրանք լուծարելու հիմքեր կամ առնվազն ի հայտ չեն եկել, սակայն կուսակցությունները չեն գործում, չեն աշխատում եւ որևիցե ձևով ակտիվություն չեն դրսեւորում։ Մենք փորձում ենք նաեւ խուսափել դրանից, փորձելով քաջարել նաեւ քաղաքական մասնակցությունը, փորձելով հեշտացնել դա։ Ու դա հնարավորություն է տալիս մեզ օգտագործել նաեւ պետական աջակցությունը, որովհետեւ պետությունը պետք է տա հնարավորություն կուսակցական համակարգի զարգացման համար, որովհետև կուսակցական համակարգը զարգացած կուսակցական համակարգն է այն գրավականը, որ հետագայում պետք է լինի դեմոկրատական ինստիտուտների զարգացման համար, որովհետև կուսակցությունը դա առանձին ինստիտուտ է։ Ինչքան դեմոկրատական է կուսակցությունը իր ներսում, ինչքան ավելի լավ կառուցվածք ունի, այսինքն բավարարում է ժողովրդավարության չափանիշներին, այնքան ծառայում է այդ սկզբունքներին։ Սա վերաբերում է եւ կառուցվածքին, եւ ընտրող մարմիններին, եւ ներկայացվածությանը, եւ ցուցակի կազմմանը, եւ ամենակարևորը ֆինանսավորմանը։ Լուսավոր Հայաստան ներկայացրել է մի քանի առաջարկներ, ես փորձեմ դրանցից մի քանիսին ընդհանուր բնույթով անդրադառնամ։ Հետևյալ սկզբունքը հետևյալն է. Եթե պետությունը որևիցե ձևով պահանջ է դնում կուսակցության առջև ունենալ տարածքային գրասենյակներ, ունենալ որոշակի թվով անդամներ, ունենալ այս կամ այն մասնակցություն, պետք է համապատասխան ձևով գոնե մինիմալ օժանդակությունը ցուցաբերի։ Մասնավորապես, մենք առաջարկում ենք, որ այն կուսակցությունները, որոնք անցել են բաժանել մի քանի խմբի, զուտ կուսակցության գոյությունը դեռևս չի դիտարկվում, որ դա պետք է ունենա պետական աջակցություն։ Կուսակցությունը պետք է ապացուցի, որ ինքը կենսունակ է, մասնակցի ընտրություններին ու ունենա հանրային աջակցություն։ Մենք մտածում ենք, որ 2% հանրային աջակցությունը կուսակցությունների պարագայում եւ 3% հանրային աջակցությունը դաշինքների պարագայում նվազագույն ցուցանիշն է, որից այն կողմ կարելի է խոսել կուսակցությունների պետական ֆինանսավորման կամ պետական աջակցության մասին։ Ուշադրություն խոսքը չի գնում հաղթահարելու կամ խորհրդարան մտնելու մասին, խոսքը գնում է զուտ աջակցության մասին, որ ստացել են կուսակցությունները։ Դա հնարավորություն կտա առաջին հերթին այն կուսակցություններին, որոնք չեն անցել խորհրդարան, ձեռք բերել որոշակի ինքնուրույնություն, հնարավորություն կտա հետագայում կենսագործունեություն ապահովելու եւ հետագայում ավելի ուժեղանալու խորհրդարան մտնելու համար։ Իսկ խորհրդարան անցած կուսակցությունների համար մենք ենթադրում ենք, որ պայմանները մի քիչ ավելի խիստ պետք է լինեն։ Մասնավորապես պետք է պարտադրվի կուսակցություններին, որոնք մասնակցում խորհրդարանում են, ունենալ մարզային գրասենյակներ, ապահովել մարդկանց հանդիպումը հենց տեղերում, ինչքան սոցիալական ցանցերը, mass մեդիան այսօր շատ զարգացած լինի, շատ լայն լինի, բայց հասանելիությունը Հայաստանի բոլոր մարզերում պետք է լինի նաև ֆիզիկական, որովհետև ֆիզիկական ներկայությունը եւ վիրտուալ ներկայությունը դրանք տարբեր բաներ են։ Եվ հետեւաբար կուսակցության խորհրդարան անցած կուսակցության պատասխանատվությունը առավել մեծ է։ Հետեւաբար նա պետք է կարողանա առավել կոնկրետ կազմակերպի հենց տեղում աշխատանքները, որի արդյունքում ավելի հեշտ, ավելի սերտորեն կշփվի մարդկանց հետ եւ հնարավորություն կստացվի արդյունքում իրականացնելու ամբողջովին այն պատասխանատվությունը այն գործընթացները, ինչի համար ինքը կոչված է, ինչի համար ինքը հայտնվել է խորհրդարանում։ Այստեղ երկրորդ պայմանը գալիս է, որ եթե պետությունը մենք գտնում ենք, որ պետք է դնի նման պայման, այսինքն օրինակ գրասենյակներ ունենալ բոլոր 10 մարզերում եւ Երևանի, ասենք, առնվազն Երևանում 4 գրասենյակ, ենթադրենք, կամ 10, դա արդեն քննարկել է ինձ թվում աշխատանքային խմբով կքննարկենք, մենք պետք է ասենք, որ պետությունը պետք է նաև որոշակի ֆինանսական աջակցություն տրամադրի այս դեպքում։ Հաշվարկը շատ մինիմալ է, այսինքն դա հաշվարկում է, որ կա 10 գրասենյակ, 10 աշխատող, 12 ամսվա ընթացքում։ Սա մոտավորապես, այսինքն նվազագույն գոնե աջակցությունն է պետք, որը պետք է տրամադրի։ Երկրորդ կարևորը կուսակցությունների կարողությունների զարգացումն է։ Այսօր կուսակցությունները կամ լինի խորհրդարանական, լինի արտախորհրդարանական, մեծ մասը չունի հնարավորություններ օգտվելու հետազոտական լայն բազայից, այսինքն փորձել կատարել անկախ փորձագետների ծառայություններից օգտվել, հասկանալ այս կամ այն հարցի վերաբերյալ հանրային կարծիքը, ինչի, որովհետև սահմանափակված է ընդհանուր ունեցած ֆինանսական միջոցներով։ Փորձելու հասկանալ, թե այս կամ այն օրինագծի վերաբերյալ հանրության դիրքորոշումը ինչպես է, ստիպված օգտագործում է սոցիալական կայքերը, ստիպված օգտագործում է ԶԼՄ-ները, ինչը կարող է նաև մանիպուլյացիայի արդյունք դառնալ, այսինքն մանիպուլյացիան հոսքեր կարող են լինել, արդյունքը լինի շատ ավելի բացասական, քան իրականում կա, որովհետև մի բան է վիրտուալ Facebook կամ այլ սոցիալական ցանցերում եղած պատկերը, լրիվ այլ բան է, եւ դու գնում ես ու տեղում ես մարդկանց հետ շփվում։ Պահանջները տարբեր են, մոտեցումները տարբեր են, ընդհանուր վերաբերմունքն է տարբեր։ Ու այս պարագայում ես պետք է հասկանալ կարևորը նաև այդ վերաբերմունքը ինչպես հասկանալ։ Փորձագիտական կամ հետազոտությունների միջոցով
Կամ հենց հարցումների միջոցով։ Ինչ այս պայմանությամբ կուսակցությունների մեծ մասը զրկված է։ Այսինքն կարողությունների զարգացումը նաև վերաբերում է կուսակցության անդամների մասնագիտական կարողությունների զարգացմանը, որը թույլ կտա առավել մաքսիմալ կատարել այն պարտականությունները, որ ինքը իր վրա վերցրել է, որովհետև առաջին հերթին այն կուսակցությունը, որը հայտնվել է խորհրդարանում, ունի առաջին հերթին պատասխանատվություն եւ պարտականություններ, եւ այդ պարտականությունները, այդ պատասխանատվությունը կրելու համար պետք է մաքսիմալ մեծ հնարավորություններ ունենա։ Եվ ինչը մենք գտնում ենք, որ պետությունը նույնպես պետք է կարողանա դա տրամադրել։ Ընդհանուր Այսինքն ընդհանուր նաև աջակցություն պետք է տրամադրել ոչ միայն ֆինանսապես, այլ նաև օրինակ տարածքների տրամադրման միջոցով։ Կամ պետական տարածքներ, որ հանդիպումների համար կարող են տրամադրվել կուսակցություններին, եթե կուսակցությունը տվյալ պարագայում ունի գրասենյակ, տվյալ համայնքում ունի գրասենյակ, սակայն ցանկանում է կազմակերպել հանդիպումներ։ Եթերաժամանակի տրամադրում, որը ենթադրում է, որ հանրային հեռուստաընկերությունը, հանրային ռադիոն կարողանա տրամադրել որոշակի եթերաժամանակ կուսակցություններին իրենց գաղափարները, իրենց մտքերը տեղ հասցնելու համար։ Սա հնարավորություն կտա առավել լայն լսարան ունենալու, առավել լավ մտքերը տարածելու, փորձելու իր գաղափարները կիսել ու մարդկանց հետևորդ դարձնել։ Մենք առաջարկում ենք այս պարագայում նաև փոփոխություն իրականացնել ձայների արդյունքում ստացված գործակցի փոփոխություն իրականացնել 0.04-ը փոխարինել 0.2-ով, որը մոտավորապես հնարավորություն կտա որոշակիորեն ավելի լայն առավել լայն ներուժ ներգրավել կուսակցության համար։ Ինչ վերաբերում է կանխիկ շրջանառությանը, մեր կողմից կա առաջարկ դա համապատասխանեցնել իրավաբանական անձանց դրված պահանջներին, այսինքն այն ինչ որ սովորական իրավաբանական անձ ունի անկանխիկ պահանջներ, նույն ձևի նույն իրավաբանական անձի կարգավիճակ չասեմ, բայց դրան հավասարեցված կարգավիճակ ունենա կուսակցությունը, այսինքն ֆինանսական այս պատասխանատվությունից օգտվի։ Հաջորդը պատասխանատվության հարցն ու վերահսկողության հարցն է։ Մենք գտնում ենք, որ ցանկացած դեպքում, եթե պետությունը տալիս է որոշակի գումարները պետք է տրվեն կոնկրետ ծախսային հոդվածներով, կոնկրետ նպատակներով եւ պետք է լինեն մաքսիմալ վերահսկելու ու թափանցիկ։ Այսինքն կուսակցությունը չի կարող ծախսել գրասենյակներին տրվող գումարը այլ նպատակներով, չի կարող ծախսել սեփական կարիքների զարգացման համար տրվող գումարը այլ նպատակներով եւ այլ տրամաբանությունով։ Այսինքն պետք է լինի ծրագրային, պետք է մենք ունենանք հստակ հասկանանք թե գումարները որտեղ են ծախսվելու եւ ինչպես, որովհետեւ առաջին հերթին այդ գումարները, որոնք տրամադրվում են կուսակցություններին, կարևոր նախապայմաններից մեկն է, որ գումարները պետք է վերադառնան տնտեսության մեջ։ Իդեմս աշխատավարձի, իդեմս գրասենյակների վարձի, պատվերների, ցանկացած ասենք տարածելու քարոզչական նյութերի միջոցով, տպագրության միջոցով, ցանկացած դեպքում այդ գումարները նորից պետք է վերադառնան կուսակցությանը, ու չդառնան կուսակցության, ասենք, կուսակիցների միջև չբաժանվի, հա, այսինքն պարտադիր ձևով պետք է լինի։ Վերահսկողությունը այստեղ մենք գտնում ենք մեր գործընկերների հետ մենք համաձայն ենք, որ պետք է լինի մաքսիմալ ուժեղ ու Ինչ վերաբերում է դաշինքներին մենք գտնում ենք, որ պետք է համամասնություն, եթե կուսակցությունները մասնակցում են դաշինքով, այն համամասնությամբ, ինչ համամասնությամբ կառուցված է դաշինքի ցուցակը, նույն համամասնությամբ պետք է տրվի նաև ֆինանսավորում, այսինքն դաշինքը ստանում է ֆինանսավորում, պետք է նույն համամասնությամբ բաշխվի, ինչ համամասնությամբ կանձվել է նախընտրական ցուցակը։ Հաջորդ առաջարկը անդամավճարների եւ նվիրատվության հավասարությունն է, որը հնարավորություն կտա, որպես այդպեսին չսահմանափակվել անդամավճարները։ Տեսեք, այդ գործող օրենսդրությունով, եթե չեմ սխալվում, 1 միլիոն դրամը չի կարող գերազանցել անդամավճարը, սակայն նվիրատվությունը ֆիզիկական անձի կողմից 1 տարվա ընթացքում կարող է լինել մինչև 10 միլիոն դրամ։ Այսինքն տարբերությունը մենք հասկանում ենք ձևակերպման մեջ է անդամավճարը 1 միլիոն, նվիրատվությունը 10 միլիոն։ Այս պարագայում գտնում ենք, որ ավելի լավ է ուղղակի հստակեցնել, 1 բառ թողնել, ուղղակի դա լինի նվիրատվություն կամ անդամավճար 1 շեմով ընդհանուր, այսինքն կորոշվի ու այս պայմանությամբ գործում է 10 միլիոն շեմը, ինձ թվում է մենք քննարկումների արդյունքում կարող ենք նաև այս շեմի վերաբերյալ քննարկումներ ունենալ։ Հաջորդը պետական աուդիտի իրականացումը։ Այսօրվա պահանջով պետությունը պահանջում է, որպեսզի այն կուսակցությունները, որոնք ստացել են ֆինանսավորում պետության կողմից որոշակի շեմից ավել, իրենք անձամբ իրականացնեն աուդիտ։ Այսինքն այն միջոցներով, որոնք ստացել է, ասենք կարող է ստացել է 1 միլիոն, ինքը պետք է վճարի ասենք 1.5 միլիոն աուդիտ իրականացնելու համար, ինչը ինձ թվում է աբսուրդ է ու ոչ իրավաչափ պահանջ է։ Այս պարագայում, եթե պետությունը պահանջ է դնում աուդիտի համար,
պետք է կարողանա նույն աուդիտը կամ ինքը իրականացնի իր սեփական միջոցներով, իր մարմիններով, կամ պատվիրակի այլ ընկերության, որը հնարավորություն կտա անկախ ինչ-որ ընկերություն, որը իրականացնի աուդիտը ու կախված չլինի որևիցե ձևով, այսինքն շփում էլ չի ունենա կուսակցության հետ որպես այդպեսին։ Պետությունը կընտրի աուդիտորին, ինքը կհրապարակի, կպատվիրակի այն ինչ ցանկանում է, որ տվյալ ընկերությունը կատարի, արդյունքը կլինի այն, որ ֆինանսական հաշվետվությունը, ֆինանսական վերահսկողությունը կլինի մաքսիմալ։ Այստեղ կարևորվում է նաև առանձին վերահսկողական մարմնի ստեղծումը, որը հնարավորություն կտա անընդհատ մոնիտորինգի տակ պահել կուսակցություններին, ոչ թե ասենք հաշվետվությունների տրամադրման ժամանակ տարեկան մի անգամ, այլ եռամսյակը մեկ ամեն ամիս, որպեսզի կարողանա հասկանալ, թե մուտքերն ու ելքերը, որոնք կատարվում են կուսակցությունում, իր հավասարաչափ են, թե չէ, կան մեծ տատանումներ, թե չէ, կան արդյոք այլ ֆինանսական հոսքեր, որոնք նախկինում չեն նկատվել։ Թերևս այսքանը ընդհանուր կուզեի ավելացնել, որ ցանկացած դեպքում կուսակցությունների կուսակցական համակարգի կայացումը առաջնային խնդիր պետք է լինի Հայաստանի համար, կուսակցությունների մասին այս օրենքի փոփոխությունը պետք է լինի միտված դրան, ու հնարավորություն կտա մեզ առաջիկայում այս քննարկումների միջոցով, նաև հետագա քննարկումների միջոցով փորձել հասկանալ այն խնդիրները, որոնք առկա են տվյալ ոլորտում, եւ ինչ է հնարավոր անել, որպեսզի առավել արդյունավետ սկսեն աշխատել կուսակցությունները, ինչպես անել, որ կուսակցությունները լինեն ոչ թե թղթի վրա, ոչ թե լինեն անկուսակցություններ, այլ լինեն իսկապես այն կուսակցությունները, որ մենք ցանկանում ենք, որ լինեն, որոնք կան արևմտյան մոդելի, որտեղ մեր համար առավել տիպիկ արևմուտքը արևմտյան մոդելի կուսակցությունների, որոնք ժողովրդավարության կրողներն են, այդ կուսակցությունները ունենան իրենց ներքին ժողովրդավարությունը եւ այն ընտրովի մարմինները, որոնք գոյություն ունեն, որոնք նշեց իմ գործընկերը, որ կոլեգիալ պետք է լինեն, պետք է ունենան որոշակի պատասխանատվություն, ունենան հստակ ընտրական մեխանիզմներ, այսինքն թե ինչպես պետք է իրենք ընտրվեն, ինչ սկզբունքներով, ում կողմից եւ ինչ պատասխանատվություն պետք է կրեն։ Ավելի մանրամասն հստակեցի, որովհետեւ այսօրվա օրենքը չի տալիս այդ մանրամասնությունները, ու մեծ մասը իրավասությունների թողնվում է կուսակցությանը, որն էլ սահմանում է իր կանոնադրությունով։ Մենք հույս ունենք, որ նոր օրենքը հնարավորություն կտա առավել հստակ ֆիքսել այս առանձնահատկությունները, մասնավորապես խորհուրդների հետ կապված իրավասությունների եւ նաեւ այլ նոր իրավասություններ սահմանի կուսակցության եւ նրա գործադիր կամ գլխավոր մարմինների համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան։ Ես ինձ իրավունք վերապահեցի հերթականությունը փոխել, պարոն Բագրատյան, համեցեք, եւ մինչեւ դուք կմոտենաք ամբիոնին, ասեմ, որ ֆինանսավորման հետ կապված ասած արդեն ներկայացված մոտեցումների մի մասով, ինչպես եւ ներկայացված պարոն Մազմունյանի կողմից, կա կոնսենսուս։ Հիմա կլսենք Բարգավաճ Հայաստան խմբակցության ներկայացուցիչ Սերգեյ Բագրատյանին, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, մենք ի վերջո կարևորագույն մի հանգրվանում ենք, որտեղ պետք է հստակեցվի քաղաքական միավորների հետագա ընթացքը, այս իմաստով միանում եմ բոլոր շնորհակալություններին, որ իմ գործընկեր պարոն Դանիելյանը հղեց բոլոր մասնակիցներին, իսկապես մենք աշխատանքի ընթացքում զգացել ենք բոլոր շահագրգիռ ուժերի մասնակցությունը, հատկապես եվրոպական մեր գործընկերների շատ ակտիվ մասնակցությունը, որը մեր համար խիստ էական է այս փուլում։ Ես կուզենայի փոքր նաև էքսկուրս անենք, շնորհակալություն հայտնենք նաև մեր պատմական, մեր ավանդական քաղաքական ուժերին, որոնք երկար տարիներ, 100-ից ավել տարիներ գործելով Սփյուռքում կարողացել են ոչ միայն քաղաքական միավորի իրենց տեսքը պահպանել մինչև այսօր, այլ նաև հայապահպան հսկայական աշխատանք են կատարել, որը կարծում եմ որևէ այլ երկրի քաղաքական միավոր չի ունեցել նման հանձնառություն եւ հետաքրքիր է ինքը զուտ ուսումնասիրելու իմաստով եւ ինչու՞ չէ նաև քննարկելու թե արդյոք այդտեղ չկան արդար մոտեցումներ, որոնք պետք է նաև փոխանցել նոր ձևավորվող քաղաքական ուժերի հենքում դնելու համար եւ այս իմաստով շատ եմ կարևորում ավանդական մեր կուսակցությունների ներկայությունը հայ ժողովրդի ողջ ընթացքի համար եւ շնորհակալություն հայտնել նրանց պահելու մինչեւ այսօր իրենց կառույցները ցավոք սրտի անկախությունից հետո երեք քաղաքական միավորներն եւ Հայ-Հեղափոխական դաշնակցությունը եւ Հնչակյան կուսակցությունը եւ Ռամկան կուսակցությունը ես մասնակցությունը բերեցին սկզբնական շրջանում այսօր ռեալ թատերաբնում միայն Հայ-Հեղափոխական դաշնակցությունն է, որ ակտիվ գործում է, սա ցանկություն կա, որ իսկապես ակտիվացվեն նաեւ մյուս երկու կառույցները, դա շատ կօգնի մեր քաղաքական դաշտի իրական ընթացքին։
Եվ կցանկանայի, որ նաև նշել, որ 70 տարի տոտալիտար ռեժիմի պայմաններում չկարողանալա Մայր Հայաստանում գործել, իրենք կարողացան Սփյուռքում պահպանել այդ կառույցները եւ իսկապես մեզ փոխանցել քաղաքական մշակույթ։ Այսինքն մենք զրոյից չսկսեցինք անկախությունից հետո, մենք ունեինք քաղաքական միավորներ, որոնք նաև մեզ պատրաստեցին ինչ է նշանակում դեմոկրատիա, ինչ է նշանակում ընտրություն, ինչպես պետք է ընթանալ եւ այդ իմաստով մեր շնորհակալությունը փոխանցում ենք ավանդական մեր քաղաքական միավորներին։ Հիմա մոտենանք մեր օրերին, որ մենք հախուռն 8 տասնյակ քաղաքական միավոր ենք ստեղծել, երևի գաղափարները շատ են, իրագործման դաշտը փոքր եւ բնականաբար հաճախ խնդիր ենք ունենում այս քաղաքական միավորներին նույնիսկ գրասենյակները գտնելու իմաստով, որովհետև ես ժամանակին գրանցել են եւ այլևս չեն մասնակցել ընտրություններին։ Զուտ այս իմաստով իհարկե պետք է մենք գտնենք այն լավագույն հնարավորությունը, որ կամ այդ քաղաքական միավորները ակտիվանան, կամ իմաստ չունենա իրենց զուտ ձևական մնալը։ Այս իմաստով դա պարտադրանքի ուժով երբեք չի կարելի անել, ավելի քաղաքակիրթ ձև կա, եթե երկու պայմանական ասած երկու համապետական ընտրության չի մասնակցում քաղաքական ուժը, առնվազն պետք է նորից գրանցի, եթե ինքը ցանկանում է այդքանից հետո, ասենք 10 տարի չգործել եւ հաջորդին մասնակցել, վերագրանցվելով մենք կհասկանանք քաղաքական ուժը կենսունակ է թե ոչ։ Եվ այդտեղ հենց մենք ձևավորման հարցում կոնկրետ ես առաջարկներ եմ արել, մասնավորապես գործող օրենքով կուսակցությունները, որպեսզի գրանցվեն, նոր կուսակցությունները հիմնադրվեն, պահանջվում է, որ 100 հիմնադիր անդամը որոշում կայացնի համագումարով, որոշում ունենան եւ այդ պահին ունենան 800 անդամ, որպեսզի կարողանաց գրանցել կուսակցությունը։ Կոնկրետ ես առաջարկել եմ, որ այդ թվերը իջեցնել եւ 50 հիմնադիր անդամով եւ 500 կուսակցության անդամով հնարավոր լինի գրանցել կուսակցություն, կարծում եմ կարելի է նույնիսկ ավելի իջեցնել, որովհետեւ մենք եթե հիմա ուսումնասիրենք միջազգային փորձը, եվրոպական երկրներ կան, որ ընդամենը 3 հոգով կարող են գրանցել այդ կուսակցությունը։ Եվ չի արգելվում, գիտեք, գաղափարների բազմազանություն ունենալ եւ պայքարել գաղափարների իրականացման համար։ Բայց ի վերջո մեծ հաշվով ինչ է նշանակում քաղաքական իրավիճակ, բոլորս հասկանում ենք, որ շատ տարբեր գաղափարներ չեն կարող լինել, ի վերջո կամ աչեն, կամ ձախ են, կամ կենտրոնում են։ Այսինքն այս երեք ուղղության մեջ պետք է տեղավորվեն բոլոր քաղաքական ուժերը եւ գերադասելի է, եթե մենք իսկապես նման օրինակ քաղաքական միավոր ենք ստեղծել, որը տեղավորվում է այս ուղղություններից մեկում, համագործակցել այդ ուժերի հետ, գնալ այս ճանապարհով։ Եվ այստեղ շատ կարևոր է նաև ես մեր գործընկերների մոտ տեսա ֆինանսավորման մի հետաքրքիր բանաձև, որ չէի մտածել, հակի մեր գործընկերների մոտ փաստորեն ծրագրայինորեն, որ ֆինանսավորման մի ձև կա, որը ասել կոնկրետ գործարարները իրենց ընկերությունների ավելացված արժեքի զամբոշ 25% տրամադրեն փոխանցեն այն քաղաքական միավորին, ով սպասարկում է հենց այն ուղղությունը, որ իրենք գտնում են, որ այո, քաղաքական այս ուղղությունը ճիշտ է։ Մասնավորապես կարող ենք օրինակ բերել, որ ասենք էկոարտադրությամբ, էկոլոգիապես մակրո արտադրությամբ զբաղվող ընկերությունը բնականաբար կցանկանա ֆինանսավորել այն քաղաքական ուժին, որի համար բնապահպանությունը առաջնահերթություն է։ Եվ սա կլինի պաստրամաբանության մեջ, որ իմ գաղափարակիցն է, ես իմ բիզնեսով այս գաղափարները զարգացնում եմ, շատ հետաքրքիր մոտեցում եմ, որ քննարկման արժանի։ Լուսավոր Հայաստանի մեր գործընկերները ավելի շատ առաջարկում են, որ պետական ֆինանսավորման խնդիրը դրվի, այստեղ ես ուղղակի մտավախություն ունեմ, որ այն քաղաքական ուժերը, որոնք այս պահին այսօրեական հնարավորություններ ունեն, նրանք շատ կֆինանսավորվեն եւ այն կազմակերպությունները, որ այս պահին պարլամենտում չեն, բայց ունեն հզոր գաղափարներ, նրանց թեր ֆինանսավորման պատճառով մրցունակությունը կկորցնենք։ Ի վերջո մենք քաղաքական այնպիսի ընթացքի մեջ ենք, որ բազմիցս, քանիցս եւ վերջի անգամ նույնպես նոր ստեղծված քաղաքական միավորը կարողանում է բացարձակ հաղթանակ տանել ընտրություններում։ Սա այնպես չի, որ որևէ այլ երկրում այդպես չի եղել։ Շատ երկրներում, եվրոպական երկրներում էլ բազմաթիվ նման տարբերակներ եղել են, այսինքն մենք չպետք է բացառենք այն կենսունակ ուժերին, որոնք մի օր իսկապես իրենց գաղափարներով կգան դաշտ եւ իսկապես կարժանանան ժողովրդի հավանությանը նրանց գաղափարները։ Եվ նաև ձևավորման ընթացքի հետ կապված ես անհասկանալի եմ համարում, որ ասենք կուսակցություն ենք ստեղծում, ոնց որ բանի, ասենք որևէ ընկերություն ստեղծելու գաղափարով մոտենան, բայց քաղաքական միավորը պետք է գաղափարի շուրջ միավոր ստեղծել։ Ոչ թե ստեղծել ինչ-որ բան հետո գաղափարներ լստել, այլ այդ գաղափարի շուրջ հավաքվել մարդիկ, որոնք իսկապես գեներացնում են այդ գաղափարները եւ իրենց մեջ դա նստած է։ Այսինքն մարդը ի ծնե ես նույնիսկ կարող եմ ասել, կամ ազատատեն չէ, կամ դեմոկրատ է, կամ դեմոկրատ չի, կամ ավտորիտար է, կամ լիբերալ, այսինքն այդ մարդը կյանքը ցույց է տալի, որ քիչ է փոխվում իր ապրելու ընթացքում։
եւ շատ հեշտ է հասկանալ, թե մենք որտեղ ենք։ Եվ դժվար է հասկանալ, թե մեր երկրի հաջողությունը որտեղ է։ Այս մրցակցության արդյունքում պետք է հասկանանք։ Այսինքն մենք հիմա գտնում ենք աչք կենտրոնամետ գաղափարախոսությունը, այս բանին ասենք սպասարկում մեր ժողովրդի շահերը, սոցիալական ուղղվածությունը ավելի կարևոր, թե տնտեսական զարգացում, թե լիբերալ հայացքներն է կարևոր։ Այսինքն սա բոլորը պետք է ժողովուրդը պատասխանի իր քվեով։ Մենք այստեղ ընդհանրապես գաղափարը պետք է փոխանցենք ժողովրդին, ասելով որ մենք սա ենք ցանկանում եւ ժողովուրդը կորոշի մեզ ինչքան ձայն տա եւ ինչ ներկայություն ունենանք մենք խորհրդարանում։ Այստեղ իհարկե նորից եմ ասում, անընդհատ մենք բանավիճելու տեղ ունենք եւ դա է բերելու ճիշտ ուղղությունը։ Երբեք չպետք է խուսափել հակադիր կարծիքներ ունենալուց եւ այդ իմաստով իսկապես մեր աշխատանքային խումբը հրաշալի աշխատում է եւ շատ կարեւորում են եւ ցանկություն ունենք որ արտախորհրդարանական ուժերը մեզ ավելի շուտ միանան նույն քաղաքացիական սեկտորի մեր գործընկերները, որովհետեւ սա կարևորագույն օրենք է եւ այստեղից է սկսելու մեր հաջորդ օրը։ Այս իմաստով նորից միանում եմ գործընկերոջս այն ինչ որ արվել է իսկապես արվել է բավականին դժվարին աշխատանք եւ այս իմաստով կցանկանայի որ մենք որևէ մի քաղաքական միավորի դուրս չթողենք այս գործընթացից միայն հավաքական միավորով մենք կարող ենք ստեղծել ճիշտ քաղաքական ուժեր որոնք ճիշտ պայքար կտանեն եւ այն թմբիրը որ կար որ ժամանակին գիտեք ասենք անհնար էր որ մի 10 տարի առաջ կամ մի 7 տարի առաջ հնարավոր լիներ ընդդիմությանը ֆինանսավորել, այդ գործարարի հերը կանից էին։ Բայց մենք այս մշակույթը դեռևս հիմա էլ չենք ձևավորել։ Ես չգիտեմ հաջորդ ընտրության այդ գործարարի հերը կանից են, թե չէ, մենք պետք է այս մշակույթը դարձնենք անշրջելի։ Այսինքն, այսօր լավ քայլեր արել իշխանությունը մասնավորապես հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովում, տնտեսական մրցակցության պետական պաշտպանության հանձնաժողովում, հաշվեկնիչ պալատում ընդդիմությանը տեղեր է հատկացել։ Սա մշակույթ է, որ այլևս քաղաքացին չի վախենալու, որ գիտեք, ես ընդդիմության հետ գործ չունենամ, գործս չտուժի, որովհետև փաստացի կառավարման համակարգում ընդդիմությունը հստակ տեղ է ունենում։ Այսինքն նույն ընդդիմությունը կարող ասել, գիտես ինչ ընկեր ջան, ես նույն գործիքակազմը կարող եմ իշխանական գործարարի հանդեպ կիրառեմ, եթե հակառակը լինի։ Եթե օրինակ տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի որևէ անդամ իշխանական անդամը փորձում է մեղացնել այն գործարարին, որը ցանկանում է ֆինանսավորել ընդդիմության քաղաքական միավորին, այդտեղ գտնվող երկու ընդդիմության ներկայացուցիչները կարող են հակառակ գործողություն անել։ Այսինքն այս ինստիտուտների կայացումը մեզ բավականին կձեռբազատի այն պայմանական ժամանակի մշակույթից, որ հանգարց ընդդիմության հետ գործ չունենանք։ Տան մի անդամը ընդդիմության անդամներում սաղ տնով փախնում են, որ հանգարց որևէ մեկի ձեռը չընկնեն։ Փառք Աստծո, որ այդ ժամանակները անցանք, սևակը լավ ուներ ձևակերպում, ասում են կան խայտառակ ժամանակներ։ Մենք այդ խայտառակ ժամանակներ դուզենք, բայց այլ խայտառակ ժամանակի չհասնելու համար այսօր շատ աշխատենք, որովհետև ոչ մի երաշխիք չկա, թե վաղը ինչ է լինելու, եթե մենք չենք աշխատել, եթե մենք պասիվ հայեցողական, ասենք, խատը սկրայա, մենք հապարտվելու ենք, որովհետև մենք ակտիվությամբ պիտի բերենք բալանսի։ Մենք որևէ մի իշխանություն առանց ընդդիմության ճնշման քիչ հնարավոր է որ լավ բան անի։ Ընդդիմությունը անընդհատ պետք է շնչի նստի, որ կարողանաս այդ լավ քայլերը անել տալ։ Առաջ անգամ ես որ առաջարկեցի, որ այս տեղերը տալմես, վարչապետը ասաց կարող է խորհրդականից տեղներ ուզեք։ Այսինքն այդքան անսպասելի է, որ մենք ցանկություն ենք հայտնել, որ սա էլ տվեք մեզ այլ։ Իհարկե այդ խոսքը ասած այն ժամանակ, երբ որ ես ասացի պետական վերահսկողության ծառայությունը տվեք ընդդիմությանը։ Հա, վարչապետը դա հակադարձեց, որ եւ հասկացա որ դեռ պատրաստ չեն դրան, բայց պետք է այդ օրներ գա։ Մենք պիտի հասնենք դրան, որ բալանս լինի, որևէ իշխանություն անսահման իշխանություն չունենա եւ չշփոթի այդ իշխանությունը։ Ի վերջո, եթե մենք մեր տան մեջ էլ մեզ չհասենք տուն արի, մենք տղամարդը կարող է տարիներով տուն չգա, բայց որպեսզի տան անդամները չխոսեն, ինքը հարգելով կնոջը, հարգելով ընտանիքի անդամներին, չէ, նաև այդ հայացքներով հասկանալով իրար փորձում են հարմոնիան պահել։ Այսինքն նույնը նաև կարելի ասել իշխանության վերաբերյալ, իշխանությունը անսահմանափակ ձգտումների մեջ է։ Եթե սա վերցնեց հաջորդ քայլն է անում, հաջորդ քայլը անընդհատ ուզում է ինքը վերցնի, պետք է ընդդիմությունը պահի եւ պահի օրենքներով, զսպաշապիկներով, եւ այս հավասարակշռությունը մեր յուրաքանչյուրի աշխատանքի արդյունքում կարող ենք ստանալ, որը մեկը ամենախելացին չի, եւ մենք բոլորս միասին կարող ենք իսկապես ստանալ լավագույն օրենսդրություններ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան։ Քանի որ մենք անընդհատ քննարկումների մեջ ենք եւ երբեմն համաձայնում ենք ու երբեմն չենք համաձայնում, ես ուզում եմ այստեղ իմ դիտարկումները
երկու բառով առանց շատ ժամանակ ծախսելու ներկայացնել հատկապես այն մոտեցման հետ կապված, որ ընկերությունը կարողանա իր եկամուտներից կամ հարկերի մի մասը ֆինանսավորել կուսակցությանը։ Գիտեք, երկրները շատ տարբեր են եւ փորձերն են տարբեր։ Կան երկրներ, որտեղ դա շատ նորմալ է, որտեղ որոշակի ճանապարհ են անցել։ Այսօր Հայաստանում չեմ կարծում, որ չափազանցրած կլինեն, որ ասեմ, որ հանրային պահանջը ուղիղ հակառակն է, բիզնեսը եւ քաղաքականությունը տարանջատելը։ Ընկերություններին ուղիղ ձևով կուսակցություններ ֆինանսավորելու հեռացնելն է։ Հետո այստեղ սկզբունքի մակարդակում մի կարևոր հանգամանք կա։ Շահոտ հետապնդող կազմակերպությունը, կորպորացիան, ՍՊԸ-ն, չգիտեմ, կարգավիճակից անց չի, որպեսզի ունենա քաղաքական իրավունքներ։ Նրանք հո կուսակցություն չեն ստեղծում, ինչու պետք է կուսակցություն ֆինանսավորեն։ Դա ավելի կոնկրետ, ոչ թե անհատիտ, քաղաքացու իրավունքն է, քաղաքացու քաղաքական իրավունքի մաս է կազմում, ոչ միայն ստեղծել, մասնակցել, այլ նաև իր ֆինանսական միջոցներով, իր ժամանակով, իր այլ ռեսուրսներով նպաստել իր նախընտրած կուսակցության առաջ մոտմանը։ Շատ լավ, շատ շնորհակալություն ձեր ելույթի համար։ Մենք հիմա անցնում ենք արդեն բացում ենք քննարկումը եւ մենք այս հատվածի համար ունենք 7 անուն, ովքեր գրանցվել են եւ ունենք մոտ 50 րոպե, հետեւաբար ըստ այդ համամասնությամբ կունենանք ելույթները եւ որպես առաջին ելույթ ունեցող ուզում եմ ամբիոնի մոտ հրավիրել Դանիել Իոնիսյանին իրազեկ քաղաքացիներ միավորում։ Շնորհակալ եմ պարոն նախագահ, ազգային ժողովի մեծարգո փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, տիկնայք եւ պարոնայք։ Սա կարևորագույն հարց է եւ ես ուրախ եմ, որ հեղափոխությունից հետո ի վերջո առաջին անգամ կուսակցությունների մասին օրենքը դառնում է հանրային քննարկման առարկա։ Հայաստանի Հանրապետությունում տարիներ շարունակ կուսակցական համակարգը սպանվել է։ Հայաստանի Հանրապետությունում կուսակցական համակարգ, կուսակցությունների ինստիտուտ ըստ էության չկա։ Կուսակցությունների ինստիտուտի նկատմամբ հանրային վստահությունը տարբեր բավական վստահելի սոցհարցումների համաձայն 2-ից 5%-ի միջակայքում է։ Այս խորհրդարանի ֆունկցիան է լուծել այս կարևորագույն խնդիրը, կերտել կուսակցությունների ինստիտուտը Հայաստանում։ Եթե այս խորհրդարանը չհաջողվի այս հարցում, ապա մենք վախենամ երբեք չենք ունենա խորհրդարանական ժողովրդավարություն Հայաստանի Հանրապետությունում։ Այն միջազգային փորձը, որն այստեղ մեջ բերվում է, 90%-ով ռելևանտ չէ Հայաստանում ստեղծված իրավիճակի հետ։ Պետք է բերել այն երկրների օրինակը, եթե այդպիսի երկրներ կան, որոնցում ոչ կուսակցական ուժերի կողմից կատարվել է ժողովրդավարական տրանսֆորմացիա, եւ որտեղ հետո ձևավորվել է կուսակցությունների ինստիտուտ, կարճ ժամկետում ձևավորվել է կուսակցությունների ինստիտուտ, եւ որտեղ չկա կուսակցությունների քաղաքացիների կողմից կուսակցություններին ֆինանսավորելու ավանդույթներ։ Եվ պետք չի բերել այն երկրների օրինակը, որտեղ տասնամյակներ շարունակ արդեն ձևավորված է կամ ձևավորվել է տասնամյակների ընթացքում կուսակցական համակարգ։ Ես ասում եմ, որովհետև մենք պետք է հստակ հասկանանք, որ ոչ թե պետք է զարգացնել կուսակցությունների ինստիտուտը Հայաստանում, այլ պետք է ստեղծել կուսակցությունների ինստիտուտը Հայաստանում։ Կուսակցությունների ինստիտուտի ստեղծման հիմնական լծակներից մեկը եւ ամենակարևորը դա կուսակցությունների հանրային կամ եթե կուզեք պետական ֆինանսավորումն է։ Բոլորս ենք հասկանում, որ պետական ֆինանսավորումը պետք է արմատապես ավելացվի, բայց ինչ մեխանիզմով, որ մեխանիզմով պետք է որոշվի, թե որ կուսակցությունը ինչքան գումար ստանա։ Եվ միանգամից արձանագրեմ, որ հանրային ֆինանսավորման թե գործող եւ թե հայցակարգով առաջարկվող մեխանիզմը, այդ թվում նաեւ այն մեխանիզմը, որը Լուսավոր Հայաստանն է առաջարկում, էապես չեն տարբերվում։ Երկուսն էլ ենթադրում են, որ ֆինանսավորումը կապված է վերջին ընտրությունների արդյունքների հետ եւ նոր ուժերին հնարավորություն չի տալիս զարգանալ եւ մտնել քաղաքականություն։ Միգուցե
իմ քայլին ձեռք է տալիս կամ քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը ձեռք է տալիս կոնկուրենցիայի մեջ լինել հին ուժերի հետ։ Բայց ես սրտանց չեմ ուզում հավատալ, որ հեղափոխության իշխանության եկած այդ ուժը այդ շահը կգերադասի, ավելի բարձր կգնա տեղում կդնի, քան հանրային ու պետական շահը։ Ասեմ, թե ինչ ենք մենք առաջարկում։ Մենք առաջարկում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ընձեռնել հնարավորություն, որ այցելելով հարկային կամ որևէ այլ մարմին կարողանան ինքնուրույն որոշեն, թե իրենց վճարած հարկի որոշակի, ընդհանրենք 0.1 կամ 0.2% որ կուսակցության ուղղվի։ Այս կարգավորմամբ մենք 3 խնդիր կլուծենք։ Նախ եւ առաջ քաղաքացիները հնարավորություն կստանան մասնակցել եւ ազդել քաղաքականության վրա ոչ միայն ցույցերի, փողոց փակելու կամ 5 տարին մեկ տեղի ունեցող ընտրությունների միջոցով։ Երկրորդը ի վերջո կիմանանք, թե որ կուսակցությունը քանի իրական համակիր ունի։ Ոչ թե որ կուսակցությունը քանի ստորագրություն կարող է հավաքել պետական գրանցման համար, այլ իրական էքսկլյուզիվ համակիր, որը հենց այդ կուսակցության համակիրն է, այդ կուսակցության համար ինչ որ գործողության է պատրաստ, գոնե մի հատ այցելի հարկային մարմին եւ մի հատ դիմում տալուն։ Եվ միգուցե վերջո նաև հնարավորություն կլինի կարգավորում մտցնել, որով կսահմանվի, որ ենթադրենք այն կուսակցությունները, որոնք նույնիսկ 50 կամ 100 այդպիսի համակիր չունեն, այդ կուսակցությունների գործունեությունը պետք է կասեցվի։ Երրորդ, ամենակարևոր արդյունքը առաջարկող մեխանիզմի դա այն է, որ կարգավորման մենք դուրս կգանք կուսակցությունների ֆինանսավորման փակ շղթայից։ Տեսեք, թե գործող, թե առաջարկող մեխանիզմով կուսակցությանը ֆինանսավորում ստանալու համար պետք է վերջին ընտրություններին ցուցաբերել լավ արդյունք։ Լավ արդյունքի համար պետք է փող։ Եվ արդյունքում ստացվում է փակ շղթա։ Այս մեխանիզմով մենք զարգացման հնարավորություն կտանք նաև այն կուսակցություններին, որոնք վերջին ազգային ժողովի ընտրություններին չեն մասնակցել կամ նոր են ստեղծվել, նոր գաղափարներով են մտնում քաղաքականություն։ Կամ վերջին ընտրություններին մասնակցել են, բայց նոր են եղել եւ էական քանակությամբ ձայն չեն կարողացել հավաքել։ Հայցակարգում այս մեխանիզմի մասին նշել եք պարոն Դանիելյան, այսինքն ձեր ղեկավարությամբ, որ այն պարունակում է ռիսկեր եւ կարող է կիրառվել տարիներ անց, երբ ներդրվի եկամուտների համընդհանուր հայտարարագրումը։ Ոչ եւ նորից ոչ։ Այս մեխանիզմը Հայաստանի Հանրապետությունում պետք է այժմ, պետք է այսօր, նույնիսկ պետք է 1 տարի առաջ։ 5-10 տարի հետո այդ մեխանիզմը պետք չի անկախ նրանից, հիմա այն կընդունվի, թե չի ընդունվի, որտեղ 5-10 տարի հետո մենք կամ կունենանք կայացած կուսակցական համակարգ եւ կկարողանանք կուսակցությունների հանրային ֆինանսավորումը կապել վերջին ընտրությունների հետ, ինչպես դա միջազգային փորձում է, կայացած ժողովրդավարական երկրներում է, կամ մենք չենք ունենա կուսակցական համակարգ եւ այլևս էական չի լինի, թե ինչ մեխանիզմ մենք կսահմանենք։ Եվ նաև ասեմ, որ այս մեխանիզմի կիրառման ռիսկերը բավական կառավարելի են, այս առումով բավարար է ընդամենը ընթերցել, աչքի տակով անցկացնել քրեական օրենսգիրքը եւ պատկերացնել, թե ինչ իրավակարգավորումներով կարելի է կառավարել այս մեխանիզմի կիրառման ռիսկերը։ Եվ ասեմ ավելին, ես ճիշտ ասած դժվարությամբ եմ պատկերացնում, որ ինչ որ մեկը կարողանա բացատրի, թե ինչ կապ ունի եկամտային հարկի որոշակի մասի կուսակցությանը ուղղելու մեխանիզմը եկամուտների համընդհանուր հայտարարագրման հետ։ Եթե որևիցե մեկը սրա բացատրություն տա, ես իրականում շատ շնորհակալ կլինեմ։ Ուրեմն այո, 15 վայրկյան խնդրում եմ։ Տիկնակ եւ պարոնայք, այս հայեցակարգը չի արտահայտում հեղափոխության տրամաբանությունը եւ հեղափոխության տրամաբանական եւ դրա պրոցեսների շարունակության էությունը, չի արտահայտում Հայաստանում ստեղծված իրականությունը։ Այս հայեցակարգը բնականաբար կողջունվի միջազգային հանրության կողմից, որովհետև բավարարում է բոլոր good practice-ներին, բայց այդ good practice-ները այն երկրների համար են, որոնց իրականությունը այլ է, որոնք տարիներ շարունակ, տասնամյակներ, դարեր շարունակ ստեղծել են կուսակցական համակարգ եւ ոչ թե խնդիր ունեն այժմ կարճ ժամկետում սպանված կուսակցական համակարգը վերականգնել կամ ավելի ճիշտ ստեղծել կուսակցական համակարգ։ Այս հայեցակարգը կողջունվի միջազգային հանրության կողմից, բայց չի լուծի այն խնդիրները, որոնց առջև կանգնած է Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ ուշադրության համար։
Շնորհակալություն, պարոն Մանուկյան, մինչև խոսքը ձեզ փոխանցելը ես այդուհանդերձ պետք է երկու նախադասություն արձագանքեմ։ Առաջինը զուտ փաստի մակարդակում պետք է ֆիքսենք, որ երբ որ պարոն Իոնիսյանը ասում էր սա առաջին հանրային քննարկումն էր, դա այդպես չի, հավանաբար նա նկատի ուներ խորհրդարանական լսումներով առաջին քննարկումներ, որտեղ միայն անցած ամիսների ընթացքում եղել են բազմաթիվ հանրային քննարկումներ։ Երկրորդը առնչվում է, այստեղ մի կարգավորման մասին խոսք գնաց, բայց բացի դրանից մենք նաև այլ հանգամանքներ ենք քննարկել եւ ուզում եմ ֆիքսենք մենք բոլորովս, որ պարոն Իոնիսյանի ղեկավարած հասարակական կազմակերպության ներկայացուցիչը միշտ ներկա եղել այդ քննարկումներին եւ այնպես չի, որ այս քննարկումները եւ հայեցակարգը, որ արտացոլվել է, առնչություն չունի նաև այդ կազմակերպության հետ եւ ապագայում պարոն Իոնիսյան ես ձեզ կոչ կանեմ, որ ինքներ նաև ներկա լինեք եւ նման բուրըն ձևով պաշտպանեք ձեր գաղափարները եւ առաջ մղեք ձեր գաղափարները։ Շնորհակալություն։ Պարոն Մանուկյան, համեցեք։ Բարեողջույն բոլորիդ։ Շնորհակալություն հրավերի համար։ Դիտողություն իմ ընկերոջ Իոնեսյանին, Հայաստանում կուսակցական համակարգ կա, այն մեռած չի, 30 տարի այդ համակարգը գործում է, ուրիշ բան ան կայանալու, ուժեղանալու խնդիր ունի, բայց մեռած չի այդ համակարգը, ներող եղեք։ Կուսակցական համակարգի կայացում ուժեղացումը կախված է ցանկացած երկրի նաև քաղաքական վիճակից եւ սոցիալական վիճակից։ Սա փաստ է եւ Հայաստանում մենք պետք է արձանագրենք, որ սոցիալական ծանր վիճակի գոյությունը միշտ խոչընդոտել է կուսակցությունների առավել զարգացմանը։ Մասնավորապես մի երկրում, որտեղ համախառն արդյունքի 50%-ը գտնվում է 15 ընտանիքների ձեռքում եւ 35% աղքատության գրանցում կա, այդպիսի երկրում կուսակցական լայն կայացած ժողովրդավար համակարգ դժվար է ակնկալել, ուստի մեր խնդիրը պետք է լինի ոչ թե կուսակցական համակարգ ստեղծել, այլ բարելավելը եւ կուսակցությունների այս բառը ես կբացատրեմ կուսակցականացումը, որովհետեւ մինչ այժմ նշածս պայմանները Հայաստանում օբյեկտիվ վիճակով ստեղծել են կուսակցություններ, որոնք արձանագրել են իրենց նպատակը, ոչ թե միջոցը, թե ինչպես ստեղծել ժողովրդավար կամ բարգավաճ երկիր։ Եվ ամենևին բացասական չընդունելով, բացասական խնդրում եմ չընդունեք, լուսավոր Հայաստան, բարգավաճ Հայաստան, օրինաց երկիր, սրանք նպատակներ են, շատ լավ նպատակներ անշուշտ, եւ կուսակցությունները պետք է տրանսֆորմացիա արվեն դեպի ինչպես հասնել լուսավոր Հայաստանի, ինչպես հասնել բարգավաճ Հայաստանի, ինչպես հասնել օրինաց երկիր։ Եվ այստեղ առաջ է գալիս եվրոպական արևմտյան մոդելի դասական կուսակցությունների անցնելու մեխանիզմը, մոդել, միջոց, ճանապարհ, մոտեցում, ռազմավարություն այդ նպատակին հասնելու համար։ Եվ ուզենք թե չուզենք, սա մեր ճանապարհն է, ուզենք թե չուզենք, Հայաստանում պետք է ձևավորվեն սոցիալիստներ, կոմունիստներ, ազատականներ, պահպանողականներ, որովհետև այս տիպի կուսակցություններն է, որ ունեն մոդել, մոտեցումներ երկրի զարգացման իրենց տեսակետը ժողովրդին հայտնելու համար։ Եվ սա այսօր մեզ մոտ բացակայում է, կամ քիչ է։ Մենք գնալու ենք այս ճանապարհով եւ կարծում եմ առաջիկա այս քննարկումները եւ քվեարկությունները, ինչպես նաեւ այդ ռազմավարությունը, ես տեսել եմ նաեւ ԿՊ-ի ավելի շուտ կառավարության իրավական փոփոխությունների ռազմավարությունը, այնտեղ մի քիչ նշмарվում է այս բանը։ Մենք պետք է գնանք այդ ճանապարհով եւ ազատագրենք քաղաքացիություն ֆինանսի ու վարչականի ազդեցությունից։ Մեր բոլոր ընտրությունների ընթացքում բավականին մեծ մաս է կազմում մարդկային շփումը, ֆինանսական շփումը, բարեգործությունը, նվեր տալը եւ վարչական ճնշումը եւ նշածը սոցիալական պայմանների այն վիճակում, որի մեջ մենք գտնվում ենք, այս լծակները, այս ճնշումները գործուն մեխանիզմներ են դառնում, միջոցներ են դառնում։ Մեր քննարկումների արդյունքը պետք է լինի քաղաքացիություն ազատագրել այդ ճնշումներից։ Եվ քաղաքացուն հնարավորություն պետք է տալ ընտրել գաղափարներ, ծրագրեր, ռազմավարություններ։ Սա է մեր այսօրվա քննարկման քաղաքական իմաստը,
քաղաքական նպատակը ստեղծել համակարգ, որտեղ քաղաքացին ազատ է եւ քաղաքացուն սովորեցնենք ընտրել ոչ թե մարդուն, այլ ծրագիրը։ Սեփական երկրի զարգացման մոդելը։ Շատ քիչ քաղաքական ուժեր կան Հայաստանում, որ խոսում են այս մասին, խոսում են, որ ես լավն եմ, ես հարուստ եմ, ես քեզ կբերեմ ես ասֆալտ, դու գիտել, հազար մի բան, բայց երկրի զարգացման մոդել որպես մեր մոտ այդպիսին ներկայացնողներ շատ քիչ են եւ սա պետք է լինի մեր քաղաքական խնդիրը։ Ես ցավում եմ, որ հեղափոխությունից հետո անգամ այս գաղափարը չաշխատեց եւ չգիտեմ փորձ արեցիք, բայց խորհրդանը չկարողացավ համամասնական ընտրությունների մասին դրույթ անցկացնել։ Մենք 4-5 տարի տառապում ենք համամասնական համակարգի անցնելու համար, նույնիսկ խորհրդանում նախկիններում քարյակ ուժեր կային, երակ ուժեր կային, որոնք կոնցեպտը մշակեցին, կոնցեպտը թղթի վերածեցին եւ ներկայացրեցին ձեր հեղափոխությունը չուզեց, թե չկարողացավ, այնուամենայնիվ դեռ մենք չունենք համամասնական ընտրությունների ցուցակով, համամասնական ընտրությունների համակարգով ընտրություններ անցկացնելու հնարավորություն։ Եվ ես կարծում եմ, ձեր հեղափոխությունը կիսատ կմնա, եթե քաղաքացին նշած ձևով չազատագրվի եւ առաջիկա ընտրությունները միանշանակ չանցկացվեն համամասնական համակարգով։ Համամասնական համակարգը հնարավորինս զերծ կպայի նշածս խնդիրներից եւ քաղաքացուն կապահովի ազատ ընտրություններ։ Վերջում երկու դիտողություն։ Մենք բազմիցս ուղարկել ենք առաջարկներ, հայտարարություններ են կարել Հայ ազգային կոնգրեսը մշտապես կոնցեպտը ներկայացրել ընտրությունների եւ կուսակցությունների։ Ես զարմանում եմ, որ մենք մասնակից չենք եղել այդ հանձնաժողովի աշխատանքներին։ Հիմա էլ պատրաստ ենք, մենք ունենք կոնցեպտուալ մոտեցումներ ամբողջ ձեր ասած այս համակարգի վերաբերյալ։ Ես մեկ անգամ էլ ձեզ հանձնում եմ մեր երկու հայտարարությունները կուսակցությունների եւ ընտրությունների հետ կապված եւ կարծում եմ առաջիկա քննարկումներին Հայ ազգային կոնգրեսը պետք է իր ակտիվ մասնակցություն ունենա, որովհետև այս բնագավառում գոնե մեր փորձը եւ մոտեցումները ձեզ հայտնի է եւ կարող են օգտակար լինել։ Շնորհակալություն հրավերի համար եւ կարծում եմ մեր առաջարկները ձեզ համար կլինեն կարեւոր եւ օգտակար։ Շնորհակալություն բոլորիդ։ Շնորհակալություն պարոն Մանուկյան։ Ես զուտ առաջարկներ փոխանցելու համար այս առիթը օգտագործեմ եւ նաեւ ոչ միայն ձեզ այլ բոլորին հիշեցնեմ, որ արդեն շուրջ ամիս ու կես է եւ դրա մասին հայտարարել եմ ինքս նաեւ այս ամբիոնից ազգային ժողովի պաշտոնական կայքում գործում է հղում, որով ցանկացած մեկը կարող է նաեւ իր առաջարկները ներկայացնի։ Եվ բացի դրանից մեկ տարի առաջվա եղած առաջարկները, այսպես ասած, ուժի մեջ են եւ բոլոր աշխատանքային խմբի բոլոր անդամները այն առաջարկները, որոնք ստացվել են վարչապետին կից ընտրական փոփոխությունների հանձնարարի կողմից, նորից սեղանին դրված են, բոլորի համար հասանելի են։ Ես ասեմ ձեր ելույթի հետ կապված նաեւ քանի որ ընտրակարգին անդրադարձակ համամասնական, թեև տեխնիկապես անգամ այս ռեյտինգային կոչված էլի համամասնականը համարվում, բայց մեր քաղաքական ուժը թե դա բանավոր հայտարարություններով, թե փաստաթղթերում նախընտրական ծրագրից սկսած մինչև հայեցակարգ ֆիքսել է իր մոտեցումը այդ ռեյտինգային համակարգի հետ կապված։ Պարզապես մենք չենք կարծում, որ մենք վաղը համապետական ընտրություն ենք ունենալու եւ այսօր պետքա փոխենք այդ ընտրակարգը։ Մենք հերթականությամբ ենք այս մինչդեռ կուսակցությունների օրինակ կայացվածությունը, ֆինանսավորումը, դրա թափանցիկությունը ամեն օր առաջ լուծելիք խնդիր է։ Հետեւաբար այդ տրամաբանությամբ ենք առաջնահերթությունները որոշել։ Եվ նույն այս տրամաբանությամբ մեր օրակարգում առաջիկայում նաև սպասվել է թիմ ընտրություն տեղական ինքնակառավարման մարմինների ձևավորման ընտրակարգը, որովհետև մենք ունենք շատ ավելի վաղ նման ընտրություններ, քան համապետական ընտրություններ։ Կներեք, որ օրակարգից մի քիչ շեղվում եմ։ Ես նաև հետևելով առաջարկին ամբողջ ցանկ անունների հերթականությունը հրապարակեմ, որ պատրաստվեք Գևորգ Հովսեփյանը հիմա կմոտենա ամբիոնին, Նժդեհյան ցեղակրոն կուսակցություն, Վիգեն Խաչատրյան, նախկին պատգամավոր, Անահիտ Աղոյան, ԱԺՄ կուսակցություն, Խաչիկ Հարությունյան, Transparency International, Վարդան Պետրոսյան, Պոլիտեխնիկի համալսարանի դասախոս եւ Հովսեփ Խուշուտյան։ Այս հերթականությունն է լինելու, համեցեք։ Շնորհակալություն հրավերի համար։ Հարգելի պատգամավորներ, նոր պարոն Մանուկյանի լիովին համաձայն եմ պարոն Մանուկյանի այն դիտողությանը, որ կուսակցությունները եթե քանի դեռ կայացած չեն,
հեղափոխություն, այդպես ասած, տեղի չի ունեցել եւ չի կարող ունենալ։ Ես կավելացնեմ նաեւ հեղափոխություն մենք հասկանում ենք հետեւյալը, երբ որ փոխվում է սոցիալ-տնտեսական ինչ-որ համակարգ։ Մենք հռչակագրի 7-րդ կետում ձևակերպեցինք մեր իղձերը, ամայն հայությունը իղձերը, որի 7-րդ կետում պարզապես նշել ենք, որ օդը, ջուրը, հողը, ընդերքը պատկանում է ժողովրդին, ոչ թե ժողովրդական սեփականությունը, ոչ թե պետական սեփականություն, այլ ժողովրդի սեփականությունն է, այսինքն ժողովրդի յուրաքանչյուր անհատ նա պետք է իր գրպանում զգա իր հարստության արգասիքը։ Քանի դրա մասին չեն խոսում մեր կուսակցությունները, քանի դրա մասին չեն խոսում ընդհանրապես մեր քաղաքական այրերը, մյուսը, ես կարող եմ պարզապես արձանագրել հեղափոխություն տեղի չի ունեցել եւ հեղափոխություն կլինի այն ժամանակ, երբ որ մենք փոխենք մեր պետական համակարգը։ Պետությունը, եթե հեղափոխություն ենք ասում, պետությունը, ասում իշխանություն պատկանում է ժողովրդին, դա արվում է ընտրություններից իհարկե, բայց պետության իշխանությունը նրանք են, ովքեր տիրապետում են հիմնական միջոցներին։ Հիմնական միջոցների ոչ մի փոփոխություն, ոչինչ տեղի չի ունեցել Հայաստանում եւ դա պետք է տեղի ունենա։ Այլապես նորից եմ կրկնում համաձայնում եմ մտքին, որ հեղափոխություն տեղի չի ունեցել։ Հաջորդը, մենք խոսում ենք կուսակցությունների մասին։ Ստացվում է այսպես, մարդիկ հավաքվում են մի քանի հոգի, գրում են մի քանի լոզունգ եւ ժողովրդավարություն են վայելում եւ գնում են ընտրությունների եւ հաղթում են եւ գալիս են իշխանության։ Ուրեմն դասական օրինակը կուսակցությունների որն է։ Ոչ թե պետք է գաղափարի շուրջ հավաքվել, այլ գաղափարախոսությունների շուրջ։ Գաղափարները ծնվում են գաղափարախոսություններից։ Եվ այդ գաղափարախոսություններից ծնվում են ծրագրեր, ծրագրերից հանգանդապլաններ, գիտեմ ինչ, մինչև այսօր ինչ պետք է անել։ Գնում ենք քաղաքապետարանի ընտրություններին, ամենամեծ ուժը, որը ասում է ինչպես կարող է աղբլավ հավաքել եւ քաղաքական ուժը ներկայացնում, այսօր մինչեւ հիմա աղբլավ չի հավաքում։ Նրանք ոչ մեկ չունեն ոչ գաղափարախոսություն եւ ոչ այդ գաղափարախոսություններից բխող ծրագրեր, այլ ընդհանրապես այսօրական այսօր ինչ պետք է անեն։ Մենք պետք է ունենանք ոչ միայն հնգամյա, ոչ միայն տատամի, հարյուրամյա, հազարամյա ծրագրեր պետք է ունենանք եւ դա պետք է բխեն գաղափարախոսություններից։ Քանի գաղափարախոսություն կա, դրանք շատ չեն։ Նա լիբերալ, սոցիալիստական, պահպանողական, ազգայնական, մի քանի գաղափարախոսություններ, կուսակցությունները, որ գրանցվում են, այդ առաջին պահանջը նրանք պետք է ներկայացնեն իրենց գաղափարախոսությունները, գոնե դրանց մասին իրենց թեզերը, իրենք որ ուղղության են հարում, ինչպիսին են իրենց կուսակցությունը եւ ինչպես են դաստիարակել իրենց շարքերը, ինչպիսի քաղաքացի են իրենք ուզում տեսնել։ Եթե այդ ամեն ինչը չկա, գաղափարները գիտեք ինչ, այս շենքը այսպես կսարքենք, այն փողոցը այնպես կներկենք, ոչինչ չի լինելու, ոչինչ չի փոխվելու։ Ոսկե պատերել մենք սարքենք, մենք այսօր, եթե մենք չենք հասկանում ինչպիսի Հայաստան, ինչպիսի երկիր ենք ուզում, եթե մենք հասկանում ենք միայն սոցիալական խնդիրներ լուծելով մենք մեր երկիրը խելքի կբերենք, ոչ։ Մարդիկ մտածում են, եթե կարևորը սոցիալական խնդիրն է, իրենց տունը վաճառում են, այսօր գնում են Ֆրանսիա։ Այդպիսի սոցիալապես ապահովված շատ երկրներ կան, ես թողում եմ եւ այդպես էլ անում ենք։ Եթե մենք այդպիսի երկիր ենք ուզում, մենք չենք ասում, մեր երկիր, մեր հիմնական բանը պիտի լինի, մենք ուզում ենք երկիր, որը պետք է լինի ազգային գաղափարաբանությամբ, ազգային գաղափարախոսության վրա հիմնված երկիր, եւ նրա ֆորմացիան պետք է լինի հողը, ընդերքը, մյուսը տնտեսական դա ժողովրդի սեփականությունն է։ Եվ մենք պետք է այն իղձերը, որ մենք շարադրել ենք մեր հռչակագրում, առավելևս 7-րդ կետում դա պետք է իրականացնենք եւ բոլոր կուսակցությունները այսօր ոչ մեկ դրա մասին չի խոսում։ Եվ այդ կուսակցությունները պետք է ովքեր որ ուզում են գրանցվեն, իրենց կարծիքը պետք է բարձրաձայն հայտարարեն։ Իրենք համաձայն են, որ հողը, ջուրը, ընդերքը, մյուսը պատկանի ժողովրդին եւ յուրաքանչյուրը այդ սեփականությունից դիվիդենդ ունենա։ Եթե այո, ապա դրա օրինակները մենք լիք ունենք եւ դա մենք կարող ենք իրականացնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հաջորդը խնդրում եմ ամբիոնին մոտենալ Վիգեն Խաչատյանին։ Շնորհակալություն, մի քիչ հախուռն կլինի ելույթը, որովհետև թեման եւ
կոնկրետ առաջարկություններ փորձեմ անեմ։ Ես կխնդրեի, որ եթե դուք նպատակահարմար գտնեք, երբ լինի պատրաստ նախագիծը, ազատ լինեն առաջարկություններ ներկայացնողները ներկայացնեն գրավոր առաջարկություններ եւ հեղինակներին հրավիրեք հանձնաժողովի կամ աշխատանքային խմբի նիստերին, որտեղ այդ առաջարկների հեղինակները փորձեն պաշտպանել իրենց առաջարկությունները, լսել ձեր առարկությունները կամ համաձայնությունը եւ կարծում եմ դա կօգնի, որպեսզի այս օրենքը ավելի օգտակար եւ կենսունակ լինի։ Երկրորդ, սահմանադրությունը սահմանում է նորմեր, ես այստեղ դες չի որ դա դες պիտի ասեմ, հետո կյանքը թելադրում է փոփոխություններ եւ օրենսդրությունը անդադ կատարելագործվում է։ Սկսեմ սահմանադրությունից։ Մեր սահմանադրությունում, երբ առաջին սահմանությունը մենք ընդունեցինք, ես այն մարդկանցից եմ անհամեստորեն ասեմ, որը մասնակցել եմ որպես տարբերակներից մեկի հեղինակ։ Մեծ բանավեճ եղավ կուսակցությունների մասին սահմանադրական նորմը մշակելիս, այնուհանդերձ մեր առաջարկը այնտեղ անցավ, մենք պնդեցինք, որ սահմանադրության նորմը հետևյալն է. կուսակցությունների կառուցվածքը եւ գործելակերպը պետք է համապատասխան ժողովրդավարական նորմերին։ Մի կերպ այդ կառուցվածքը բառը անցկացրեցինք շատ մեծ դժվարությամբ։ Հաջորդ առաջիկայից փոփոխության ժամանակ սահմանադրության կառուցվածքը բառը հանվեց։ Նայեք, գնացեք համեմատեք։ Սա պիտի վերականգնվի սահմանադրությունում։ Եթե մենք խոսում ենք կուսակցությունների սահմանադրական հիմնարար 3 սկզբունքների մասին իրավական, այն է ազատություն, հավասարություն, թափանցիկություն, սա է պահանջում սահմանադրությունը։ Եվ եթե խորանանք, մենք կտեսնենք, որ կառուցվածքը պիտի համապատասխանի ժողովրդավարության նորմերին եւ այստեղ դրա մասին խոսվեց, չեմ ուզում շարունակեմ։ Հետևաբար օրենքը պիտի զարգացնի այս սահմանադրական նորմը։ Հաջորդ կարևոր խնդիրը, որ ես տեսնում եմ, դա հետևյալն է։ Շատ վտանգավոր է իմ տարիքն ինձ թույլ է տալիս դա ասել եւ կարգավիճակս, որտեղ որևէ կուսակցության մեջ 10 եւ ավելի տարի չկամ ու որևէ նպատակ չունեմ քաղաքական կյանքին անմիջական մասնակցության, ուրեմն անհամեստորեն շեշտեմ։ Շատ վտանգավոր է ջնջել ու նորից սկսել։ Մեր անցյալը իր փորձով ու փորձանքներով կարևոր է եւ դա պետք է արժեվորել ինչպես փորձը, այնպես էլ փորձանքները։ Իսկ ինչ են մեզ հուշում փորձը եւ փորձանքները։ Ստեղծման առաջին իսկ օրից մեր պետության սկսվեց պայքարը ազդեցության ոլորտների համար, իհարկե տնտեսությունում։ Տնտեսությունում ազդեցության ոլորտները զավթելուց հետո գայթակղություն առաջանալ զավթել քաղաքական դաշտը։ Դա էլ տեղի ունեցավ։ Ըստ էության իշխանությունը վերածվեց մի հատ տարադրամի չենչի, չենչ են ասում, տարադրամի կետ, որտեղ բերում ես ռուբլին փոխում դոլարով, դոլարը փոխում ռուբլով։ Հայաստանում իշխանությունը դարձավ այն կետը, որտեղ փողը վերածվում էր իշխանության, իշխանությունը փողի, հետո ավելի մեծ իշխանություն, ավելի մեծ փող, արդյունքում եղավ այդ 15 ընտանիքը։ Դա չկարողացանք մենք դիմագրավել այդ process-ը, ինչու՞։ Որտեղ մենք ծնվել ենք խորհրդային միությունից, որտեղ Չորնամիրձինը հիշում եք, լույս ասում են, ինչ ուզում ենք անենք, կոնկուրս ստացվում։ Որովհետև Հայաստանի խորհրդարանում առաջացավ իշխանության կուսակցություն հասկացությունը, որը դե ֆակտո գրանցված չէր։ Եվ շատերին պատահանք եցան, թե իշխում էր ՀՀՇ-ն։ Չի իշխել ՀՀՇ-ը։ ՀՀՇ-ին զուգահեռ առաջացավ այդ իշխանության կուսակցություն ասածը, որը հետագայում իդեմս Սերժ Սարգսյանի եւ 10 գործարարի հակավ հանրապետականի կոստյումը։ Եվ այդ իշխանության կուսակցությունը հետո ստացավ անուն հանրապետական կուսակցություն։ Դա դասական կուսակցություն չէր ու չէր կարող լինի, որտեղ սպասարկում էր այդ երևույթը փող իշխանություն։ Հիմա փառքաստու իրավիճակը փոխվել է եւ մենք փառք տանք բոլոր նրանց, ովքեր դա արեցին։ Այո, փոխվել է։ Եվ պետք է այսօր սայլը ձիուց առաջ դնել։ Ես հասկանում եմ Լենա Նազարյանը ինչ էր ուզում ասի, բայց այդ այն սայլը առաջ դնելու ընթացքն է։ Կառաջանա առողջ տնտեսություն, կառաջանա առողջ ընտրական համակարգ, կձևավորվեն առողջ կուսակցություններ, հակառակը չի լինելու։ Բայց դա չի նշանակում, որ մենք չունենանք լավ օրենք։ Այս լավ օրենքը մշակելիս ես կարծում եմ, որքան շատ մասնակցություն լինի, որքան շատ առաջարկություններ եւ որքան շատ լսեք առաջարկներ հեղինակներին, ես խոստանում եմ մի քանի լավ առաջարկ իմ կարծիքով վերելու պաշտպանել, այնքան օրենքը կլինի ավելի աշխատող։ Բայց այստեղ պետք է մի բան անպայման կարևորել իմ կարծիքով։ Հասկանում եմ ֆինանսական աջակցության կարևորությունը պետության։ Պետք է անել այնպես, որ այդ աջակցությունը չտարածվի գործարանում գործող 3 կուսակցությունների վրա։ Հաջորդները դրանից կօգտվեն։ Արտախորհրդարանականներին պետք է անել։
Ինչու՞, որտեղ խորհրդարանում գործող կուսակցությունները նախ գայթակղված են իրենց հնարավորությունները մեծացնել, պետք է արգելել դա։ Եվ դա պետք է սահմանադրական նորմ, օրենսդրական նորմ ընդհանրապես գործող խորհրդարանը իր հետ կապված արտոնություններ պետք է սահմանի կամ առավելություններ։ Ոչինչ չեն կորցրել այդ կուսակցությունները, որտեղ նրանք ունեն անհամեմատ մեծ հնարավորություն, ուրեմն ներկայանալու հասարակության այս դահլիճում աշխատելով։ Այս սկզբունքը պետք է պահպանվի։ Այո, տասնապատիկ ավել ֆինանսավորում արտախորհրդարանական այսօրվա ուժերի եւ ոչ մի կոպեկ ավելացում գործող ուժերին։ Ես դեմ չեմ, որ դուք լավ հնարավոր, բայց դա պետք է նորմ դառնա, բարոյական նորմ պետք է որպես ընդունվի սա։ Հաջորդը, մենք խոսում ենք պետության միջամտության թույլատման մասին, շատ ճիշտ ենք ասում։ Կուսակցությունները պիտի որպեսզի լինեն ազատ, պիտի պետության ներխուժումից պաշտպանված լինեն, բայց կա ներխուժման երկրորդ ձևը, արտապետական ներխուժում, որը արվում է իդեմս հարուստ մարդու, նյութական շահեր հետապնդող խմբերի եւ արտաքին պետությունների։ Հայաստանում կան մի քանի քաղաքական ուժեր, այսպես կոչված, որոնց գործունեությունից նմանից սկսում է կասկածը, սրանք գործակալ են, թե Հայաստանի քաղաքացիներ են։ Ոնց պաշտպանվենք այս փոքր պետությունը, մենք այդ գործակալական ցանցից կլինի դա մեծահարուստի գործակալ, թե ընդունենք որևէ պետության գործակալ, բարդ խնդիր է, բայց եւս երաշխավորում է կուսակցության ուրեմն ազատություն, սրա մասին պիտի լուրջ մենք մտածենք։ Հաջորդը ուրեմն դա վերաբերում է նրան, որ այստեղ պարոն Բագրատյան ավանդական կուսակցությունների մասին առաջի օրենքը կուսակցության մենք որ գրել ենք 90 թվականին, պատիվ եմ ունեցել մասնակցելու այդ նախագծի մշակմանը։ Կարեց բանավեճ եւ սխալ թույլ տրվեց։ Մեր կուսակցությունների մասին օրենքում մենք պետք է ձև գտնենք, ոչ թե հանուն պատշաճի կամ հանուն հավուր պատշաճի, այլ ինչ մենք ունենք ասելու ավանդական կուսակցությունների մասին այս օրենքում։ Մտածենք, բարդ խնդիր է, որտեղ մենք ունեցանք երկու դաշնակցություն 90-ից կարծեմ 95 թիվը, այլասերություններ, չպետք է այսպես բան լիներ, կարծեմ ունեցանք երկու հնչակնյաներ, հիմա ունենք ռամկավար կուսակցություն, որին բուն կուսակցություն չի ճանաչում, ասում ամիս հետ կապ չունի։ Ոնց լուծենք մենք այս հարցերը։ Բարդ հարցեր եմ, պիտի լուծվի սա։ Բայց սա իրողություն է։ Կա ռամկավար կուսակցություն Հայաստանում, որը որպես այդպիսի մի խումբ մարդիկ են, քաղաքական դաշտում հայտնի չեն, քաղաքական գործիչներ չունեն, այդ մի կուսակցություն ասում է, եղբայր դա մենք չենք, փոխեք այդ բանը։ Այսինքն կա ռամկավար կուսակցություն Հայաստանում, որին ավանդական ռազմազգար դա մենք չենք, բայց իրանք են գրանցել, որտեղ ավանդական կուսակցությունները կներեք, քաղաքական կուսակցության անցյալ չունեն։ Նրանք ուրիշ կազմակերպություն, անունն է կուսակցություն, բայց շատ կարևոր են նրանք։ Եվ եթե մենք խոսում ենք սփյուռք հայրենիք կապերի մասին, մենք ավանդական կուսակցությունների հարցը պետք է լավ քննարկենք, ճիշտ լուծումներ տանք, եւ ես չգիտեմ որն է այդ լուծումը։ Բայց գիտեմ այն ինչ որ այսօր կա, այլասերությունն է, պետք է մտածել դրա մասին։ Են կա եւ են կա, նա կարադառնա արտաքին ազդեցության խողովակ, կարադառնա փողեր լվանալու տեղ ու դառնում այս կարամ կոնկրետացնեմ արդեն, ո՞նց անենք դա, չգիտեմ։ Ահա, ուրեմն քանի որ ամենայն հարգանքով այդ ժամանակը քիչ է, խաղը շատ կարևոր է։ Ես հետեւյալն եմ առաջարկում, դուք ներողություն, դուք եթե ունեք առաջարկներ եւ ասելիք, ես առաջարկում եմ, որ դուք դիտարկեք հաջորդ փուլին գրանցվելու եւ նորից ելույթ ունենալու։ Լավ։ Ուրեմն ընդհանուր առմամբ ես ավարտեմ հետեւյալով, հա։ Շատ կարևոր աշխատանք է կատարվում, շնորհակալություն բոլոր նրանց եւ փորձագետների եւ բոլորին, ովքեր շատ կարևոր է։ Միակ խնդրանք սա։ Հենվեք եղած փորձի վրա։ Մի ջնջեք դա։ Դա այդ փորձը։ Եվ ելեք իրականությունից, ինչպես Նիկոլ Փաշինյանը ասեց, չգրենք օրենք, որ Եվրոպայի մասեն լավ է, եվրոպացիներին դուր գա, մեր մոտ չաշխատի, այդ մեզ պետք չի։ Գրեք օրենք, որ այստեղ կաշխատի։ Դա հնարավոր է մի դեպքում, եթե դուք օգտագործելով եվրոպական փորձագետների կարողությունները, միջազգային փորձը, հենվեք տեղական քաղաքական գործիչների ու կառույցների ցանկությունների ու նպատակների վրա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես ակնկալում եմ, որ ձեր առաջարկները, եթե ոչ գոնե ելույթի տեսքով, այլ խողովակով փոխանցեք եւ խողովակները բազմաթիվ են, ասեմ, որ ձեր խոսքից սկզբում ասացիք նախագծի հետ կապված առաջարկ անել, այո, դա նույնպես տեղի է ունենալու, մեր տրամաբանությունը հետեւյալն է, մենք ուզում ենք շատ թափանցիկ եւ ներառական ձևով նաեւ բուն նախագծի ծնունդի process-ին մասնակից դարձնել հանրության։ Եվ հաջորդը ամբողջի մոտ եմ հրավիրում Անահիտ Աղոյանին։
Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, նախորդ ելույթները լսելով հասկացա, որ այն մտահոգությունները, որ ինձ մոտ առաջացան նաև իմ մնացած ավագ գործընկերների մոտ, այդ պատճառով թույլ տվեք կրկնվել, որտեվ ինձ թվում է կուսակցությունների մասին օրենքում համար 1 խնդիրը դա գաղափարախոսության զարգացումն է, որը Հայաստանում դժբախտաբար այս 30 տարիների ընթացքում չկարողացավ իր գագաթնակետին հասնել եւ որը շատ վնասեց հայկական իրականության ձևավորմանը եւ քաղաքական ձևավորմանը եւ ես շատ կուզեի առաջարկել նաեւ պատրաստ եմ աջակցելու այդ քննարկումներին, որովհետեւ առանց գաղափարական այսպես հենգի մենք չենք կարող ստեղծել ուժեղ առողջ կուսակցություններ եւ մենք չենք կարող ունենալ այսպես կոչված առողջ պայքար։ Ես չգիտեմ իհարկե որն է այդ մեխանիզմը, որտեղ գաղափարախոսությունը քննարկել կուսակցությունների մասին օրենքում բավականին դժվար հարց է, բայց մեր նման երկիրը, որը անընդհատ սկսում է 0-ից եւ հետ է գնում, թույլ տվեք դա ասել, մենք խնդիր ունենք ու եւ պետք է դա համարենք կարևորագույն հարց։ Մյուս խնդիրը, որ առաջացավ քննարկման արդյունքում գոնե, դա այն է, որ մենք համատապար հեշտ դյուրին պետք է դարձնենք այլ կուսակցությունների մասնակցությունը քաղաքական իրականությանը եւ չգիտեմ դա կլինի շեմի իջեցնելով, դա կլինի տոկոսի իջեցնելով, ամեն դեպքում այն թվերը, որ հրապարակվեցին, դրանք տրամաբանական թվեր էին, բայց դրանք շատ կարևոր թվեր էին։ Ուզում եմ նաեւ մի խնդրի խոսել մի խնդրի մասին, որ քաղաքական պայքարը որպես կատեգորիա կարելի ասել վերացավ եւ մենք բոլոր տարիների ընթացքում դժբախտաբար նաեւ հիմա մենք չենք խոսում քաղաքական մտքի քաղաքական պայքարի մասին։ Մենք խոսում ենք ընդդեմի մասին, կողմի մասին, լավի մասին, վատի մասին, բայց ոչ երբեք քաղաքական պայքարի մասին։ Մենք չունեցանք այդ մշակույթը, որ քաղաքականության մեջ պայքարում են, կռվում են քաղաքական խաղի կանոններով։ Եվ քանի որ այսօր քաղաքական պայմանագիր կուսակցությունը հստակ ազդեցիկ դեր է զբաղեցնում, ես սա որպես խնդրանք եւ առաջարկ կուզեի ներկայացնել, որ անպայման մենք փորձենք ավելի քաղաքական դառնալ եւ ավելի մեր մշակույթը բարձրացնել, որտեղ միայն ժողովրդավար լինելը, եթե մենք չունենք քաղաքական մշակույթի, քաղաքական պայքարի մշակույթի կուլտուրա, մեզ մոտ շատ բան փոխվել չի կարող։ Եվ դրա վկայությունը նաև այն է, որ մեր բոլոր պերմանենտ ընտրությունների ժամանակ, մեկ էլ, չգիտեմ, շատ հավատարիմ հանրապետականները կարող են գալ քաղաքական պայմանագիր, չգիտեմ, նույն աժմականները կարող են գնալ օրինաց, այսինքն շատ հստակ պետք է ձևավորել, որ գոյություն ունեն քաղաքական ճամբարներ։ Իսկ ինչ վերաբերվում է, ես համաձայն եմ գործընկերներիս հետ, որ մենք ունենք հստակ անցած ճանապարհ այս քաղաքական պայքարի եւ Հայաստանի անկախության օրվանից սկսած մեզ հետ աշխատել են բոլոր կառույցները, միջազգային բոլոր կառույցները եւ կարելի ասել մեր ձեռքը բռնած տարել են, ուղեցույցներ են տվել, ընտրությունների մասին օրենքը, հանձնաժողովի անդամների մասին, այսինքն այդ դասերը մենք անցել ենք, ուղղակի մենք պիտի զարգացնենք այդ դասերը եւ ասել, որ մեր կուսակցությունում համագումարում կատարվել է փակ գաղտնի քվեարկություն վարչության անդամների ընտրության, այսինքն խիստ ներքին ժողովրդավարությունը կուսակցությունում պահպանված է եղել եւ չգիտեմ գուցե էլի գտնվեն գործընկերների մեջ մարդիկ, որոնք կասեն, որ ներքին ժողովրդավարության այդ պայքարը դա սկսվել է անկախության պայքարի հետ եւ դա կարեւոր ցուցանիշ է երկրի իհարկե ժողովրդավարմացման համար։ Հիմա մյուս մտահոգությունը, որ շատ խորը մտահոգում է, մենք անցանք պարլամենտական համակարգի, որը կիսատ պրատ կարելի է համարել, որտեղ ռեյտինգային այս մոտեցումը ինչ պարլամենտականի մասին է խոսքը, մեր կուսակցությունները չզարգացան։ Եթե մեր պարլամենտական համակարգը չպիտի բերեր մեր կուսակցությունների զարգացմանը, կարծում եմ, որ կամ պետք է մտածել, կամ պետք է խորել մեզ ինչ է պետք, մեզ պարլամենտական համակարգն է պետք, թե ոչ։ Դա վիճելու հարց է, ես այս պահին ոչ մի բան չեմ կարող անել։ Եվ մի քանի մտքեր, որ հնչեցին, ես ուզում եմ խոսել ներառականության մասին, որ մենք չենք կարող մարդիկ, որ գալիս են քաղաքական կուսակցություն, գալիս են որոշակի գաղափարի համար։ Մենք չենք կարող որևէ թիմի ներկայացուցիչի, որևէ խմբի կնոջը հաշմանդամին կամ մեկին ասենք եկեք կուսակցություն, սա գործատեղ չի, կուսակցություն է։ Եթե մարդը որևէ մեկը համակրում է, այդպիսի բան չի եղել, կարծում եմ մեր ոչ մի կուսակցության կենսագրության մեջ, որը եթե որևէ մեկը դիմի եւ ցանկանա անդամակցել այդ կուսակցությանը, ինչ որ խոչընդոտ լինի, որևէ խոչընդոտ լինի։ Կարծում եմ գոնե կուսակցության դեպքում մենք պիտի գնանք բնական ընտրության ճանապարհով, որտեղ մարդիկ գալիս են որոշակի գաղափարների, այսպես
կոչված ընտրությամբ եւ մենք չենք կարող ընտրություն կատարել, որ այս տոկոսը լինի հաշմանդամ, այսքան տոկոս կանայք եւ այլն եւ այլն, եւ ասեմ նաեւ որ նախկին կուսակցություններում կանանց ներկայացվածությունը շատ բարձր էր, պարզապես ղեկավար մարմնում էր կանանց ներկայացությունը ցածր եւ դա գուցե խնդիր է, բայց նաեւ դա կանանց խնդիրն է, կանանց ներքին ինքնավստահության խնդիրն է, ոչ միայն դա մոտեցման խնդիր է, կարելի է այդ բոլորը լուծել։ Ես նաեւ ունեմ մեկ առաջարկ, ստորագրահավաքները, երբ որ մենք սկսեցինք կուսակցական շինարարությունը, շատ մեծ դեր ունեցան կուսակցությունների զարգացման հարցում։ Ես մի անգամ եմ հրավիրված եղել ձեր քննարկմանը, ուղղակի կոչ կանեի, որ մենք անպայման վերադառնանք ստորագրահավաքների ինստիտուտին, որովհետև դա հրաշալի քարոզչություն է կուսակցության գաղափարախոսության, դա հրաշալի կոնտակտ է անհատների հետ, որոնց դու կարողանում ես բացատրել, ճանաչելի դարձնել, նաև կրթել եւ դու էլ կրթվել։ Ես կարծում եմ, որ այս ստորագրավակների մասով մենք պիտի կարողանանք ինչ-որ բան մտածել, ամեն դեպքում ունենք մենք մոտեցումներ, ունենք տեսլական։ Եվ մի քանի այսպես մեջբերում ուղղակի ուզում եմ անել, որ եթե մենք ուզում ենք ունենալ այսպես առողջ կուսակցություններ ունենալուց առաջ իշխանությունը պիտի առողջ լինի։ Այսինքն ինչպիսին իշխանություն է, այդպիսին լինում է բանակը, այդպիսին լինում են կուսակցությունները, այդպիսին լինում են մնացած ինստիտուտները։ Դրա համար փորձենք մենք ոնց որ ասած ամեն ինչ սկսել վերևից, փորձել տեսնել ներսի բացերը, ներսի թերությունները եւ գնանք այն ճանապարհով, որը կարծում եմ, երբ որ ժողովուրդը ոգևորված գնաց, ինքը հավատաց, որ այս ուժը հնարավորություն ունի լուծելու նաև մեր ներքին, չգիտեմ, հոգեբանական եւ այլն ֆինանսական, սոցիալական, քաղաքական խնդիրները եւ թույլ տվեք հավատալ, որ մենք կկարողանանք ստեղծել այս պահին եմ ասում ուժեղ կուսակցությունների ինստիտուտ եւ կուսակցությունները կօգնեն, որ մեր երկիրը կայանա։ Եթե մենք չունենանք ուժեղ կուսակցական համակարգ, հնարավոր չի ցանկացած լավագույն մարդու դեպքում մենք ունենանք այսպես կոչված լավ համակարգ։ Եթե չկա կուսակցություն, ոնց կարող է պետությունը լավը լինել, քաղաքական համակարգը լավը լինել, կուսակցական անդամները։ Այսինքն սրանք փոխադարձաբար կապված խնդիրներ են եւ մենք պիտի փորձենք ամեն ինչ լուծել համակարգային։ Եթե մենք մի խնդիր վերցնենք լուծելու, մենք չենք կարող հաջողություն ունենալ։ Շնորհակալություն հնարավորության համար։ Կինաղոյան եւ բոլոր խոսակներին կոչ եմ անում, որ ելույթի ժամանակ նայեն դիմացի լուսատախտակին, որտեղ ելույթի տևողությունն է եւ փորձել հնարավորինս հավատարիմ մնալ եւ չգերազանցել ժամանակը։ Ես խուսափում եմ ընդհատելուց որպես կանոն, երկար ժամանակ եմ թողում, բայց հաջորդ սեսիաներն պետք է ավելի խիստ լինեն, որովհետեւ գիտեմ, որ ավելի մեծ թվով մարդիկ են գրանցվել։ Հաջորդը հրավիրում եմ Խաչիկ Հարությունյանին ամբիոնի մոտ։ Շնորհակալություն ընձեռնված հնարավորության համար։ Ես ուղղակի կցանկանայի մի քանի կետերի վրա ուշադրությունը ձեր հրավիրել, ավելի շատ սա ոչ թե ելույթ է, բարձր քննարկում, բարձրաձայն։ Այստեղ հայեցակարգում մենք ունենք, որ նշված վերջին մասում փորձագիտական թիմը մշակել է լրացուցիչ առաջարկություններ ու երկրորդը դա կուսակցության խորհրդի կազմում յուրաքանչյուր սեռը ներկայացուցիչների թիվը չպետք է գերազանցի 70%-ը։ Սրա մասին նաև տիկին փոխխոսնակը նշեց, ես այստեղ ուղղակի երկու հարցադրում եմ ուզում անել։ Արդյոք մենք ունենք ուսումնասիրություն հարցում, որը ցույց է տալիս մի պատկեր, երբ որ Հայաստանի Հանրապետությունում կանայք կամ տղամարդիկ ցանկանում են զբաղվել քաղաքականությամբ, բայց չեն կարողանում։ Ինձ թվում է ոչ, ավելին International Republican Institute-ի կողմից հեղափոխությունից հետո հոկտեմբեր ամսին ինչքան հիշում եմ, արված հարցման համաձայն առաջի խնդիրը, որ հարցվածները ասել էին, դա երկրում աղքատության, կներեք, աշխատատեղերի ստեղծման խնդիրն էր։ Ընդհանրապես կուսակցություններում կանանց դերի հարցը այդ լավագույն առաջի top 10-ի մեջ չկար, որքան հիշում եմ։ Կա խնդիր, թե ոչ։ Մեր մոտ խնդիրը որն է, որ տարիների վեր հանրային քաղաքականությունը, երբ որ մշակվել է, արվել է առանց փաստերի, արվել է առանց պատշաճ ուսումնասիրությունների, առանց իրական վիճակը գնահատելու։ Կա այդպիսի խնդիր մեր մոտ, թե չկա։
Հարևան Վրաստանում կանանք շատ են մասնակցում, ես բացարձակ դեմ չեմ, ոչ միայն ուրախ կլինեմ, եթե մի օր խորհրդարանում 85%, 90% լինեն, կանանք, բացարձակ դրան դեմ չեք, բայց արդյոք մենք ունենք այդ խնդիրը, թե ոչ, ինչ է ցույց տալի ուսումնասիրությունները, ունենք ուսումնասիրություն արվեց, թե ոչ։ Եվ սրա հետ կապված երկրորդ խնդիրը, եթե սա այս հարցերներ ես սրա մասին չէի խոսի, սա իմ կարծիքով ստեղծելու է արհեստական կոռուպցիոն ռիսկեր, երբ որ կուսակցությունների ղեկավարությունները ստիպված բավարարելու համար օրենքով նախատեսված պահանջը գնալու են եւ խնդրեն, համոզեն այն սեռը ներկայացուցիչ, որը պակասում է, որպեսզի գա մտնի կուսակցություն։ Մենք ունենալու ենք արհեստական մի վիճակ։ Սա կոռուպցիոն ռիսկ է պարունակում իմ անձնական կարծիքով, կրկնում եմ, սա իմ անձնական կարծիքն է։ Երկրորդը, ես կարծում եմ, որ հայեցակարգում արժեր, որպեսզի իրեն տեղը գտներ վերջի քննարկման ժամանակ լուսավոր Հայաստանի ու կարծես թե ներկայացուցիչներ, որը մի շատ տերքրի առաջարկ արեց, որ նախընտրական հիմնադրամների ընդհանրապես ինստիտուտը հանել եւ միացնել կուսակցության, ընթացիկ ֆինանսավորման հետ եւ այդ խնդիրը ըստ էության վերանում է այդ տարբերակով։ Ես կարծում եմ, որ նվազագույնը կարելի էր այստեղ հայեցակարգում դրա մասին նշել, որովհետև կարծես թե շատերի մոտ ոգևորություն առաջացրեց եւ համակրանք այդ առաջարկը։ Եվ երրորդ խնդիրը, որ կցանկանայի մատնանշել, դա կասեցման հարցն է, որ երկու անգամ անընդմեջ թե համապետական ընտրություններին չի մասնակցում, արդյոք այդ դեպքում կուսակցությունը պետք է կասեցվի իրեն գործունեությունը, թե ոչ։ Կրկին անձնական կարծիքն է։ Մենք գտնվում ենք մի պատմական փուլում, մի պատմական իրականությունում, երբ որ պետք է հասարակությունը ընտրությունների միջոցով ֆիլտրի դեր, խաղա, ու այն կուսակցությունը, որը ունակ չէ ուղղակի երկու անգամ անընդմեջ համապետական ընտրություններին մասնակցելու, ոչ թե արգելվի նրա գործունեությունը կամ գրանցում անվավեր ճանաչվել, պարզապես կասեցվի։ Այն ժամանակ, երբ որ այդ կուսակցությունը կունենա համապատասխան արդեն ռեսուրսներ եւ կունենա համապատասխան վստահություն, կարող է գալ կասեցումից դիմումը տալ, հանել եւ շարունակել գործել։ Բայց մենք գտնվում ենք մի փուլի մեջ, երբ որ պետք է ֆիլտր կատարվի, մաղվեն նրանք, ովքեր իրականում անցկուսակցություններ են, ովքեր իրականում ոչ մի գաղափար չեն ներկայացնում, ովքեր իրականում նաև ստեղծված են նրա համար, որպեսզի խանգարեն այլոց անվան նմանության պատճառով։ Այս կանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հաջորդը Վարդան Պետրոսյան, Պոլիտեխնիկի համալսարանի դասախոս։ Եվ մինչև պարոն Հարությունը կմոտենա ամբիոնին, ես ընդհանրապես դա արդեն մոտեցավ ժամանակը խնայելու համար ասեմ, որ մենք եւս մեկ խոսնակ կունենանք, մի քիչ ուշ կգնանք ընդմիջման եւ կշարունակենք մեր աշխատանքները։ Շնորհակալություն։ Բարև ձեզ հարգելի գործընկերներ, ես կուսակցական չեմ, ես բան չհասկացա ճիշտ ասած ես բոլորից, երևի մտավոր հնարավորությունները սահմանափակ են, բայց դեմոկրատիան թույլ է տալիս նաև այսպիսի մարդկանց կարծիք ունենալ։ Եվ ոչ միայն կարծիք ունենալ, այլև ընտրություններին մասնակցել եւ ընտրել։ Հիմա ես այս սահմանադրությունն էլ կարդում եմ, ոնց որ թե հոդաբաշխ հայրենով գրված է, ինչ որ գրված է, դա եմ հասկանում, հետո բոլորին լսում եմ, տեսնում եմ լրիվ ուրիշ բան է, ըստ երևույթին իմ ընկալման հետ կա խնդիր։ Սահմանադրական կարգի հիմունքները երկրորդ հոդված Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Չեմ հասկանում, մասը այսպես է, թե այսպես չի։ Քննարկում եք, որ իշխանությունը պատկանում է կուսակցություններին, եթե այս կուսակցությունները լավ աշխատեն, մեր վիճակը լավ կլինի։ Ոնց որ պետք է ինչպես շարունակությունն եմ կարդում, բավականին հոդաբաշխ է։ Շարունակության շարունակությունը ավելի հետաքրքիր է, որտեղ ասում է, որ ժողովուրդը իր իշխանությունը իրականացնում է ազատ ընտրությունների, հանրաքվեների, ինչպես նաև սահմանադրությամբ նախատեսած պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների եւ պաշտոնատար անձանց միջոցով։ Եվ շարունակությունը ամենատխուրն է բոլոր մնացածների համար։ Իշխանության յուրացումը որևէ կազմակերպության կամ անհատի կողմից հանցագործություն է։ Մենք այս վերջի 30 տարում ինչ որ տես խնդիրներ ունենք, հիմա տեսնենք թե ոնց ենք այդ կազմակերպություններին եւ անհատներին, որոնք յուրացրել են իշխանությունը եւ հասցրել են այս վիճակին, ոնց է այդ հանցագործությունների համար պատասխանատվության ենթարկում, եւ կարող են քաղաքացիներս ակնկալել քաղաքական գնահատականը անցած ճանապարհի
եթե դա լինելու է։ Եվ հաջորդ հոդվածը, որ կարդում եմ, բանից պարզվում է, որ այո, իշխանությունը, որը պատկանում է ժողովրդին, իր ժողովրդի ներկայացուցիչները դա ազգային ժողովի պատգամավորներն են։ Եվ այդտեղ գրված է, էլի, որ պատգամավորը դա 94-րդ հոդվածն է։ Պատգամավորը ներկայացնում է ամբողջ ժողովրդին, կաշկանդված չէ հրամայական մանդատով, առաջնորդվում է իր խղճով եւ համոզմունքում։ Հարգելի պատգամավորներ, նախկին, ներկա, մենք այդպես խնդիր ունեցել ենք։ Նախկին խորհրդարանը շատ համառորեն պատգամավորները հրաժարական չէին տալիս եւ ասում էին մեր կուսակցությունը այսպես է որոշել, բան ձեր բարդ չենք կարող ձեզ անտեր թողնենք, հարգելի ժողովուրդ։ Այն նույն պարագայում, երբ որ իրանք արդեն չէին ներկայացնում ժողովրդին, հարգելի պատգամավորներ, դուք չեք ներկայացնում, դուք իրավունք չունեք ներկայացնելու կուսակցություններին, չգիտեմ ում, դա ձեր ներքին խնդիրն է, դա կազմակերպչական խնդիր է, հասկանում եք։ Հետաքրքիր չի թե պատգամավորները օրինակ այսօրվա նիստին կամ հաջորդ օրվա նիստին կգան սև կոստյումով, կապուտ կոստյումով, բոյով կլինեն, չգիտեմ ինչ կլինեն, ինչ կուսակցական, դա բացարձակապես այդպիսի բան գրված չի։ Բացարձակ չկա այդպիսի բան, հասկանում եք։ Հիմա վեր են կանում պատգամավորները եւ ասում են մենք ներկայացնում ենք մեր կուսակցական դիրքորոշումը եւ մեր ֆրակցիան կքվեարկի այսպես։ Հարգելիներս դուք պետք է ներկայացրեք գրածը սև սպիտակի ներկայացնում է ժողովրդին եւ ոչ թե ձեր կուսակցական մոտեցումները։ Դե հիմա դրա համար էլ խզում է առաջացել իմ նման ընտրող ժողովրդի եւ իշխանության այն հատվածին, որը պետք է ինձ ներկայացնի, որը ինձ չի ներկայացնում, բացի կներկայացնում այն կուսակցությունների, այդ կուսակցությունները ներկայացնում են իրենց կուսակցական ղեկավարներին, այս այն շահկամի պատմությունն է, էլի։ Եվ արդյունքում ստացվում է, որ իշխանության յուրացնում են կազմակերպություններ եւ անհատներ, որը հանցագործություն է, կոչեմանում հանցագործություն չանել, որովհետեւ դրա համար անպայման պատասխանատվության եք ենթարկվելու։ Իսկ դա լավ բան չի։ Հիմա որպես տեղեկատվական տեխնոլոգիաների մասնագետ ասեմ, որ ես մի բան ոնց որ թե հասկացա, ինչի մասնա խոսքը։ Խոսքը դա 1 րոպե 13 վայրկյանում ներկայացնեմ։ Խոսքը դա կառավարման համակարգի մասին է։ Մեզ պետք է կառավարման համակարգ, արդյունավետ կառավարման համակարգ, որը լուծի ոչ թե կուսակցությունների նպատակները, այլ մեր ժողովրդի առաջ կանգնած խնդիրները։ Թե կուսակցությունները ինչ-որ խնդիրներ ունեն, թող իրանք իրենց համար լուծեն։ Հիմա, երբ որ գալիս են կառավարման արդյունավետության հետ կապված, ու ես ուզում եմ հասկանամ որպես ընտրող, ինչպիսի կառավարման համակարգ ենք ընտրում, եթե դրա մեջ կլինեն կուսակցություններ, բաներ եւ այլն, ասես հետաքրքիր կառույցներ, որոնք արդյունավետ կդարձնեն դրա գործունեությունը, հրաշալի է, հարց չկա։ Բայց ես չեմ հասկանում ինչպիսի կառավարման համակարգի մասին է խոսքը գնում ընդհանրապես։ Եվ երկրորդը, երբ որ կուսակցականները համոզմամբ, խիստ համոզմամբ, օրթոդոքսալ համոզմամբ նշում են, որ միայն կուսակցական համակարգն է կառավարման խիստ արդյունավետ, ես իմ մոտ էլ ինչ-որ մի բան կախում եմ, չեմ հասկանում։ Ուզում եք ասեք, թե ասենք Սինգապուրում, երբ որ կառավարման համակարգը փոխվեց եւ նա առաջնակարգ երկրներից մեկն է, լավ, ուրեմն դա վատ է։ Եվ մնացած բոլոր համակարգերում, որտեղ կուսակցություններ չկան, բայց շատ արդյունավետ է, դա շատ վատ է, որտեղ այնտեղ կուսակցություններ չկան։ Հարգելի կուսակցություններ, պետք չի ձեր սեփական խնդիրները, ձեր կայացման խնդիրները լուծել մեր ընտրողների հաշվին։ Հիմա կայանում եք, կայացեք, չեք կայանում, մի կայացեք, դա ձեր խնդիրն է։ Բայց մեր սահմանադրությունում ուրիշ բան է գրված։ Հարգելի պատգամավորները պետք է լուծեն մեր ժողովրդի խնդիրները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Պետրոսյան, այն պահին, որ ասեցիք, որ որպես տեղեկատվական տեխնոլոգիաների մասնագետ, ես մի քիչ հանգստացա, որտեղ ես, քանի որ ձեզ չեմ ճանաչում, մտավախություն է, որ կարող դուք հասարակագիտական
առարկա եք դասավանդում պոլիտեխնիկական համալսարանում եւ այդ ուսանողների համար մոտս անհանգստություն էր առաջացել, որտեղ պարզ հասարակագիտական տեսության ծանոթանալու անհրաժեշտություն կա։ Ամեն դեպքում այստեղ կարևորը, որ ձեր խոսքում նշված այդ խզումը եւ ձեզ չներկայացնելը դուք կարողանում եք լրացնել այս ամենակարևոր բարձր ամբիոնին մոտենալով եւ ձեր մտքերը հանրությանը փոխանցելու միջոցով։ Դա էլ է շատ կարևոր։ Հաջորդը Հովսեփ Խուշուդյան համեցեք եւ դրանից հետո արդեն Արմենուի Գյուրերը։ Հարգելի նախագահող, հարգելի ներկաներ, նախորդ շնորհակալություն հայտնել աշխատանքային խմբին այս կարևոր լսումները կազմակերպելու համար, նաև քաղաքացիական հասարակության բազմաթիվ առաջարկությունները կուսակցությունների մասին օրենքի բարեփոխման հայեցակարգում ներառելու համար, այդ թվում մեր կազմակերպության շատ առաջարկներ եւ այստեղ ես ամենաարժեքավորը համարում եմ այն դրույթը հայեցակարգում նշված, որ ըստ որի կուսակցությունների գործունեության վրա մասնավոր շահերի ազդեցությունը պետք է նվազեցվի, սա անկյունակարային դրույթ է, եւ այստեղից էլ ուզում եմ սկսել իմ կարճ ելույթը եւ առաջարկությունները, որոնք որ ի լրացում նաեւ արդեն ասվածի կուզենամ ներկայացնել, նախ ուզում եմ սկսել նրանից, որ ժամանակակից ժողովրդավարական երկրներում կուսակցությունները, ինչպես որ բանակը, կրթությունը պետության գլխավոր հենասյուներից են եւ առանց կուսակցությունների հնարավոր չի պատկերացնել ժամանակակից ժողովրդավարական պետությունը, ինչպես օրինակ առանց կրթության, թեև օրինակ առանց բանակի որոշ ժամանակակից երկրներ գոյատևում են եւ շատ լավ, այսինքն նույնիսկ առանց բանակի կարելի է դա պատկերացնել, բայց առանց կուսակցությունների ոչ։ Ու այս առումով ապահովելը ժողովրդի իշխանությունը, այն ինչ որ մենք չենք ունեցել շուրջ 20 տարի կլեպտոկրատիա Հայաստանում տիրող կլեպտոկրատիայի արդյունքում, որի արդյունքում նաև կուսակցական համակարգ եւ կուսակցությունները չեն զարգացել, հնարավոր է միայն կուսակցությունների դերի եւ հզորության ավելացմամբ, կուսակցությունների կայացմամբ։ Այդ իսկ նպատակով մի շարք ուրեմն խնդիրներ պետք է լուծել։ Ես ֆինանսական մասը թողնում եմ վերջում, որ եթե հանկարծ չհասցնեմ մյուս սեսիային, որը նվիրված է լինելու ֆինանսավորմանը, այն ժամանակ արտահայտվեմ։ Ուզում եմ սկսեմ մարզերից։ Տեսեք, մենք ունենք գերկենտրոնացում քաղաքական եւ կուսակցական համակարգի Երևանում։ Դա ոչ միայն անընդունելի է, դա բերում է նաեւ տնտեսական եւ սոցիալական հետևանքներ։ Մենք չունենք մարզերում էլիտաների, քաղաքական էլիտաների ձևավորման որևէ նախադրյալ։ Ինչի, որովհետեւ մարզերում մնում է բյուջեի պատճառներից մեկը, չնչին մի տոկոս, հա, մի քանի տոկոս ընդհանուր մեր ամբողջ համապետական բյուջեի վերաբերում է թիմերի բյուջեին, որովհետև նախորդ իշխանություններին ուղղակի ձեռք է տվել ամբողջությամբ կենտրոնացնել ֆինանսները Երևանում, կենտրոնական իշխանության ձեռքում, հետո արդեն սուբսիդավորել այն թիմերին հատկապես, որոնք որ առավել հնազանդ կլինեն, որտեղ թիմերի ինքնուրույն մարմիններ են, անկախ մարմիններ են, անմիջականորեն ընտրվող մարմիններ են եւ այլ կերպ կախվածության մեջ պահել թիմերը հնարավոր չէր քանց ֆինանսավորման միջոցով։ Ամբողջ աշխարհում նոնսենս է նման ցածր տոկոս ուրեմն թիմերի ֆինանսավորման, երբ որ թիմերում ընդհանրապես քննարկելու թեմա չկա։ Ինչու՞մ են ձևավորվում քաղաքական դեբատները նաեւ, հա, հատկապես նաեւ ֆինանսների վերաբաշխումների, բյուջեի ծախսման, վերահսկման, ուրեմն քննարկումների ժամանակ, այն ինչ որ մենք թիմերում չունենք։ Ուրեմն կուսակցությունների մասին օրենքի փոփոխությունները պետք է, եթե մենք ուզում ենք նաև զարգացնենք կուսակցությունները ոչ միայն զուտ ֆինանսավորման ուրեմն լծակներով, այլ նաև լծակներով, պետք է հետևեն նաև փոփոխություններ այլ օրենքներում, այդ թվում թիմերի մասին օրենքներում, բյուջեի մասին օրենքում եւ ինչ որ կարեւոր է ընտրությունների մասին օրենքում եւ այստեղ ես համամիտ եմ, որ շատ դրույթներ պետք է ուղղակի անցնեն դեպի կուսակցությունների մասին օրենքը, օրինակ ընտրությունների ֆինանսավորման դրույթը։ Ինչ վերաբերում է քվոտավորման համակարգին։ Այստեղ անընդհատ խոսվում է քվոտաներից, նկատի ունեմ կուսակցության շեմի ուրեմն քվոտան, հա, այդ սանդղական։ Ներողություն, շեմի մասին եմ սկզբից ուզում ասել, մեկը ասում է հինը մնա, մեկը ասում է նվազեցնենք մինչև 2%, բայց անպայման, չգիտես ինչի, այսպես իդեա ֆիքս կա, որ պետք է ինչ-որ շեմ անպայման լինի։ Իսկ ով է ասել, որ եթե մի падգամավորի համար բավարար ուրեմն քվեներ կան, այդ падգամավորի, այդ քաղաքական գործիչը падգամավոր դառնալու հնարավորություն պետք է չունենա, ներկայացնելով մի ամբողջ կուսակցություն օրինակ կամ մի ամբողջ գաղափարական հոսանք։ Ես կարծում եմ, որ բազմազանությունը խորհրդանում կբերի նաև
քաղաքական դիսկուրսի բազմազանեցմանը, ել չեմ ասում, որ այդ մոնոպոլացման սինդրոմը նախորդ իշխանությունների են հատուկ, որոնք որ փորձում են ամեն ինչ խոշորացնել, մենաշնորհայնացնել, ավելի հեշտությամբ մենաշնորհայնացնելու համար, հա, խոշորացնել։ Այնպես որ ես կարծում եմ, այս դրույթից եւս պետք է ընդհանրապես հրաժարվել։ Մի քանի դրույթ այստեղ հնչեց նաև օրինակ քվոտավորման, արդեն հիմա քվոտավորման վերաբերյալ ապահովելով ներառականությունը։ Ես մի կողմից համամիտ եմ Transparency International-ի առաջարկների հետ այն իմաստով, որ պետք է ավելացնել կանանց դերը, օրինակ ես միանշանակ կողմ եմ այդ կարևոր դրույթին, բայց քվոտավորման ճանապարհով դա անել ես կարծում եմ սխալ է։ Կանանց պետք է հզորացնել բազմաթիվ այլ եղանակներով, որպեսզի իրենք պատրաստ լինեն արդեն մրցակցել տղամարդկանց հետ նաև քաղաքական կուսակցական ուրեմն դաշտում։ Պատկերացրեք մի տեսական իրավիճակ, երբ որ կուսակցական, ներկուսակցական ուրեմն ընտրությունների արդյունքում մի հոգի, ով տղամարդ է, հավաքում է ենթադրենք 250 ձայն վարչության անդամ դառնալու համար եւ հաջորդը մի կին է, ով հավաքում է, ասենք 70 ձայն։ Եվ ինչ սկզբունքով մենք պետք է ասենք, որ գիտեք, քանի որ այստեղ կվոտա ունենք, այս կինը, որը այդքան էլ մեծ միգուցե կարողություններ չունի, բայց քանի որ կվոտա ունենք, ուրեմն այս քաղաքական գործիչը չպետք է գնա առաջ, չպետք է ընտրվի վարչության անդամ, չպետք է իր գաղափարները կարողանա ուրեմն իրացնել նաև իր փորձը ներառել, կիրառել, բայց կներեք քվոտա։ Ես կարծում եմ, որ այդ ճանապարհը խտրականության ճանապարհ է, թեև պոզիտիվ, բայց ամեն դեպքում խտրականության ճանապարհ է եւ ընդունելի չէ։ Ես չհասցրեցի իհարկե ֆինանսավորման հետ կապված, հուսով եմ ինձ հնարավորություն կտրվի մյուս սեսիայի ժամանակ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խուշուձյան, համեցեք։ Արմենուի Գյուրերյան, Հայ հեղափոխական դաշնակցություն։ Ես պատգամավոր չեմ եւ երևի թե կարող եմ ներկայանալ որպես կուսակցության ներկայացնել կուսակցություն, դաշնակցություն, դա դաշնակցությունը այն կուսակցությունն է, որը 128 տարվա պատմություն ունի եւ երբևէ պատմության մեջ այդ 128 տարիների ընթացքում չի եղել երկու դաշնակցություն, ոչ 90-ից 95-ին, ոչ այսօր, ոչ երբևէ, եւ եթե որևէ